Bari Rico, Bari Gomez. Ուրեմն, այսօր մենք կազմակերպել ենք սա, հատուկ ուրակարգում դնելով Սասան ծրեր ճանապարհային քարտեզը։ Կազմակերպել է հայկական վերածնունդը, և ես ասեմ, որ մինչև հանդային այս բաց քննարկումը, հայկական վերածնունդը առնվազն 3-4 անգամ քննարկել է։ Մեր մասնաճյուղը, Լոս Անջելեսի մասնաճյուղը 2 անգամ բոլոր անդամներով քննարկել ենք մանրամասն կարգավորով և այլն։ Փաստաթուղթը այնքան հեշտ փաստաթուղթ չի, նա իսկապես աշխատանք է պահանջում կարգացողից, դրա համար էլ որոշեցինք հանրային էլ այս լսում բերանենք, որ օգնենք ձեզ հասկանալու նրա համար, տեսնենք, օրինակ դուք սատարելու եք թե չէ, կամ ինչ-որ սատարելու եք վերապահումներով, եթե վերապահումներ կան կամ ինչ-որ կարծիքներ կան, դե գրված է, որ ճանապարհային քարտեզը քննարկման առարկա է, փոփոխության առարկա է, եթե իհարկե փոփոխությունները հիմնավորվեն։ Հայկական վերածնունդը գրավոր մի քանի առաջարկ ներկայացնելի է, դեռ չեն ներկայացրել, բայց արդեն հայտնել ենք, որ ունենք առաջարկներ։ Եվ մեր մանցածով հայկական վերածնունդը միակ կազմակերպությունն է, որ քվեարկել է և որոշում է ներկայացրել, սատարել այս ճանապարհային քարտեզը։ Դա ինչ է նշանակում, նա պարտավորեցնող է, ինչ, նշանակում է, որ մենք այդ ճանապարհային քարտեզի իրագործման գործողությունները պիտի անենք։ Ինչպես նշեցի, այդքան հեշտ չի, դրա համար պետք է մտածվի, թե ինչպես արվի, թե ֆինանսական և թե մարդկային ռեսուրսներ են պետք, կազմակերպչական ռեսուրսներ են պետք և այլն, շատ մեծ, շատ մեծ, որը հիշեցնեմ, մեր դիմաց կանգնած է քրեո իդեոխիկ համակարգը, որը թե ֆինանսավորված է և թե լավ կազմակերպված։ Իսկ մենք ընդամենը մեր գրպանի փոխելով, իրար հետ ուղղելով, այդպես չենք կարողանում մրցել թեկուս ֆինանսական և բացի դրանից բոլորին անձով գործերը ունեն, գնում իրենց գործերով, ժամանակը և այլն և այլն և այլն։ Մեզ պետք են մարդկային ռեսուրսներ և պետք են ֆինանսներ։ Բացի դրանից, հիմա որ քննարկենք սա, մենք ուզում ենք արդյունք ունենալ, արդյունքը պիտի տեսնենք ձեր քարտիքը, որոնք համաձայնվեն այս ճանապարհային քարտեզի դրույթներին, ուրեմն պետք է իրար հետ աշխատենք, ով որ համաձայն չի, ինչ ասեմ, իրանք ունեք համաձայն չլինելու, դա կարող ասեմ։ Սա այսօրվա օրակարգի մասին։ Բացի դրանից, հայկական վերածնունդը մի քանի հայտարարություններ ունի անելու, ես հիմա այդ մի քանի հայտարարություն անեմ, ես ասենք, հայտարարությունները վերաբերվում էր, օրինակ, վերջի թելեթոնի, բավականին ես համարում եմ դա բազարներ ելան, և ինչպես տեսաք, հայկական վերածնունդը չէր մասնակցում այդ բազարներին, և հիմա, երբ որ թելեթոնը ինքը անցավ, ես հիմա կբացատրեմ, թե ինչու, դուք ձեզանից շատերը չգիտեք, թե ինչու է այդպես եղավ, որոշ ձեր կարծիքները ունեք, որը հիմնովին հիմնավորված են, բայց եթե չգիտեք որոշ մանրամասնություններ, հետևյալ մանրամասնություններ։ Թելեթոնի գաղափարը քննարկվում էր հայկական վերածնունդում մի քանի շաբաթ շարունակ, դեռ որոշում չէր կայացել, որովհետև այն պետք է ավելի մեծ լինել, քանի եղավ, և ավելի շատ կազմակերպություններ պիտի մասնակցեին, քանի եղավ։ Արդեն կար գոնե մի կազմակերպության հետ բանակցություններ հաջող, և մի քանի կազմակերպությունների շարունակում էին բանակցությունները, որ լայն ճակատով մեծ թելեթոն արդի։ Իմանալով ոմանք դրա մասին հայտարարեցին, որ իրենք այսպես կոչված Սասան ծռեր շարժումն է, որ այսօր կխաղաղանայինք, որ նա իրավունք չունեն Սասան ծռեր շարժում կոչելու, բայց դա իմ բառը չէ, դա մի փորձենք վազել Սասան ծռեր քաղաքական խորհրդից։ Եվ որոշեցինք, որ ասեցին, հայտարարեցին, որ հայկական վերածնունդը չի կարող
թերիտորիաներ։ Շարունակ ենք ինքս հայտարարեցինք, որ թույլ չենք տա, որ հայկական վերածնունդը թերիտորիաների եւ առաջ ենք նախ որ նշանակեցին։ Մենք կարող ենք դրան վերաբերվել երկու ձևով, մեկը պայքարի մեջ մտնել ինձ հետ, այդ բազարները, որ հիմա էլ տասնապատիկ բազար կլիներ, եթե հանրությունը այդպես էլ չհասկանա ինչի մասին է խոսքը և կհեռանար ամեն ինչից։ Եվ երկրորդը, միջոցով բավականին երկար մտածելով, քննարկելով և խորհրդակցելով Երևանի հետ, որոշեցինք չխանգարել։ Եվ այդպես էլ արեցինք, բոլորը մի չխանգարեցին դրան թերեթոնը։ Դեք Սասանց Ծորեր հիմնադրամը դիտողի իրավունքը, որտեղ չարտարացրեց նա։ Իմ անձնական կարծիքով այն չարտարացրեց ոչ թե այն պատճառով, որ հանրությունն էր քննարկում, դա բաց լինելն է, իրա բաց լինելն է, խաբել չխաբելն է, ոչ, դա չէ պատճառը։ Պատճառը զուտ քաղաքական էր։ Նրանք հայտարարեցին, որ քաղաքական կարող չեն։ Միևնույն ժամանակ սկսեցին հեղինակով հայտարարություններ տվել Սասանց Ծորերի համար, հիմնադիր խորհրդարանը ամեն ԵՕ-ը, որոնք մաքուր քաղաքական հայտարարություններ էին։ Եվ Սասանց Ծորեր անունը կրելով, իրենց ոչ քաղաքական անվանելով, Սասանց Ծորերին հակառակ հեղինակով հայտարարություններ անելով, նրանք կորցրեցին մեր հավատը։ Եվ ոչ միայն մեր, ինչպես տեսնեք, այնպես որ Սասանց Ծորեր հիմնադրամը մեր համար էլ գոյություն ունի։ Մենք կարող ենք անմնաթոխել և շարունակել իրենց իրավունքները։ Մենք ուրիշ միջոցներ ենք քննելու այդ գործ անելու համար։ Այս երկու հայտարարությունները, որ հայկական վերածնունդը սատարում է այս ճանապարհային քարտեզը, և երկրորդ հայտարարությունը հիմա պարզվեց, թե մեր վերաբերմունքը թերետոնի նկատմամբ։ Ես անում ուզում եմ ավարտեմ, մասնակցեմ մեր բուն քննարկման թեմային։ Քննարկման թեման ճանապարհային քարտեզն է, ես ձայնը կտամ Ալեն Գնիկովշյանին, ինչպես գիտեք, մեր համայնքի քննարկումները, ովքեր առաջ անգամ է ասեմ, զորաբար գլխավոր բանախոսը ներկայացնում է, որտեղ հիմնական հարցերը ինքը դրանում կտանի, բայց դրանից հետո որևէ մեկը կարող է ազատ միանալ միկրոֆոնին, հարց տալ, քննարկել, քննադատել, մենք չենք գրաքննելու, այնպես որ ազատեք ձեր մտքերի մեջ և ձեր խոսքի մեջ։ Խոսքը տալիս եմ Ալեն Գնիկովշյանին, համեցեք, Ալեն։ Հարաբերություն, բարև ձեզ, հարևանիցներ, լսվում են։ Այո, այո, բարև։ Շատ լավ։ Ուրեմն այսօր մենք երկար հանդիպում ենք նոր հանրապետության հիմնադրման Սասնա Ծորեր ճանապարհային քարտեզի շուրջ քարտեզը քննարկելու, ներկայացնելու, քննարկելու։ Ինչպես գիտեք, ստայն գիտեք, այս փաստաթուղթը հրապարակվել է մեկ-մեկիտես ամիս առաջ, այսինքն Սասնա Ծորերի գործողությունից, Սասնա Ծորեր խմբավորման գործողությունից հետո։ Ստայն բոլորը տեղյակ եք, այսինքն հույս ունեմ, որ ծանոթ եք փաստաթղթի ամենայնտեղ ինչ-որ չափով և այն դերյակ եք, թե ովքեր են հրավարագել այդ փաստաթուղթը։ Փաստաթուղթը, փաստաթուղթի դարձ ստորագրել է անուններ, որոնք այսօր գտնվում են անազատության մեջ, Սասնա Ծորեր խմբավորման անդամներ են, Ժիրայ Սեփիլյանն է, ընդհատակում գտնվող Գարեգին Չուկասզյանն է, Սասնա Ծորերից տարբեր անդամներ են, Կարո Երնուկյանն է, որ ևս անազատության մեջ է գտնվում, և այսպես ասենք, ազատության մեջ գտնվող ևս մի քանի անհատներ, որոնք բոլորն էլ նոր չէ, որ իրար շուրջ են համախմբվել, այլ դեռևս հիմնադիր խորհրդարանի օրերից, նույն գաղափարի, նույն տեսլականի շուրջ, իրար շուրջ համախմբված հարթիք եմ եղել։ Եվ հետևաբար այս փաստաթուղթը, որը գտնում եմ, կրում է նոր հանրապետության հիմնադրման Սասնա Ծորեր ճանապարհային քարտեզ, անցյալից եկած, այսինքն անցած
մի քանի տարիներից եկած, այս նոր ժամանակների, նոր վերջին ամիսների զարգացումների բոլոր հանցած կնարվումների, վերլուզումների արդյունք է։ Ինչպես այդ հաստատախտի տակ ստորակրորների անունները արդեն իսկցույց են դարիս, այդ հաստատախտի մշարգմանը շատ ակտիվոր են, շատ ակտիվոր են, մասնակցել են նաև անազատության մեջ հտնվող երկրները, ես կասեի առաջնային դերակատարություն ունեն իրենք այս հաստատախտի մշարգման մեջ։ Հիմա անցնեմ հիմնական հաստատախտի ամբողջ ներկայացման։ Ուրեմն պատկերացումը այն է, որ մեր երկրի, Հայաստան երկրի, այսօրվա Հայաստանի իրավիճակը, որում գտնվում է Հայաստանը, չնայած բոլորիս համար պարզ է, բայց անհրաժեշտ է անել մի քանի կարևոր դիտարկումներ այսօր լինող իրավիճակի հետ կապված, կապված և այսօրվա անհրաժեշտության և իրավաքաղաքական հիմքերի բացակայության և պետության բնորոշ գործառույթներ չկատարելու և որպես ոչ պետություն ագաբուկություն հիմնադրված լինել հաստի արձանագրման և այդ երկուսից բխող տարբեր բազմաթիվ բազում երևույթներով, որ ամեն օր միգուցե ավելի շատ են երևում, այսինքն պրոպորցիան, սոցիալական առանձնահատկությունը, օրենքի իշխանության բացակայությունը և այլն, բայց որոնք եթե ավելի մի փոքր, ավելի խորը թափանցենք, նախապես նշված երևույթների դրսևորումն են, այսինքն իրավաքաղաքական ենքի բացակայության, հենց սկզբից այս նոր հանրապետության, այսինքն ներողություն նոր ասելով, 1951-ին հրճակված հանրապետության ոչ առողջ, ոչ իսկապես իշխան ընկերի վրա հիմնավորված լինելու հաստի դրսևորումներ։ Այս դիտարկումից ելնելով խնդիր է դրվում նոր հանրապետության հիմնադրման, նոր հանրապետություն, որը պետք է ունենա նոր արժեհամագարկ, արժեհամագարկ, որը հարստվում է երկրի ինքնիշխանության և ժողովրդի, հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քաղաքական և տնտեսական հոգևոր մշակութային ազգային խնդիրների բարվոք լուծման նախանձախնդրությամբ հիմնված հանրապետության վրա։ Այս նախաբանից հետո ասեմ, որ ուրեմն այդ հանրապետության ստեղծման, նոր հանրապետության ստեղծման համար վաստատուղթը կարող ենք ասել պատկերավոր ձևով կամ ուղղակի սխեմատիկ ձևով պատկերացվում է երեք փուլեր։ Այսինքն, եթե երրորդ փուլը արդեն իսկ նոր հանրապետության հիմնադրումը և այդ հանրապետության կենսակորզներությունն է, նոր հիմքերի վրա հանրապետության սկզբունքների կենսակորզներությունն է, երրորդը, վերջինը, նպատակային փուլը, այնտեղ հասնելու համար մեզ անհրաժեշտ են երկու փուլեր։ Առաջինը ներկա իրավիճակի փոփոխությունն է, այսինքն ներկա քաղաքային վաճախմբի քաղաքացնող իշխանության ենթակա և քաղաքացնող պետության ծառա հայաստանյան իշխանության հերացումը, վաճախմբի հերացումը և ժողովրդային իշխանության հաստատումը։ Այսինքն ներկա իրավիճակի փոփոխությունը, իշխանապողություն և ժողովրդային իշխանության ձևավորում։ Երկրորդը, որովհետև այնքան հիմնավոր են խնդիրները մեր երկրում
եւ իշխանության հետ կապված եւ ներքին խնդիրները այնքան հիմնավոր են, որ բարձրապես իշխանապետություն իրականացնելով հնարավոր չէ միանգամից արդեն ցանկալի նոր հանրապետության փուլ ձևավորել։ Դրա համար անհրաժեշտ է անցումային շրջան, որի ընթացքում այդ անցումային փուլի ընթացքում անհրաժեշտ է քաղաքային իրավիճակից դուրս գալ, արմատախիլ անել այն բոլոր երևույթները, որոնք արմատավորվել են և հանդիսացել են և շարունակում են հանդիսանալ այդ քաղաքային վարչակազմի ենասյուները, և արտաքին ուժի ծառայելու առումով, և ներքին այդ շահագործող նախարար դերերացնող ականմշակութային մարդու իրավունքների տարական իրավունքները ոտնահարող այդ բոլոր երևույթները դերացնելու և մարդու հենքից նոր հանրապետությունը ստեղծելու համար անհրաժեշտ է անցումային որոշակի շրջան։ Ուրեմն այս տրամաբանության այս պասատուղթը պատկերացնում է երեք փուլեր։ Առաջինը մինչև իշխանապետություն և իշխանապետության իրականացումը և ժողովրդային իշխանության հաստատումը, կայացումը և հաստատումը, ապա ըստ այս պասատուղթի երկու տարիներ ձևողության անցումային փուլ, որի ընթացքում այս մերժելի քաղաքային համակարգի երևույթները, ձևողումները պետք է չեզոքացվեն, և մաքուր դաշտից, այսինքն բարձրացրի մաքուր դաշտ, որի ընթացքում, որի վերջում պետք է կշարվի արդեն նոր սահմանադրություն և նոր ընդրություններով անցում կատարվի երրորդ փուլի, որը արդեն նոր հանրապետության փուլը է։ Ուրեմն երեք փուլ է. իշխանապետություն, իշխանապետությունից հետո անցումային փուլ, և անցումային երկու տարվա անցումային փուլի ավարտին արդեն նոր հանրապետության հիմնադրում և կենսագործում է։ Այս իմաստով այս պասատուղթը ինքը իր առաջ դրել է նպատակներ, և այդ նպատակները իրականացնելու համար խնդիրներ, որոնք պետք է իրականացվեն, որպեսզի այդ նպատակները համարվեն իրականացված։ Նպատակները այս պասատուղթված 4-ն են։ Մեկը ժողովրդի իշխանության հաստատում, այսինքն իշխանապետություն և հետևաբար իշխանապետության որպես արդյուն ժողովրդի իշխանության հաստատում։ Երկրորդը ապակաղտացում և իշխանության հաստատում, այսինքն կաղտացված վիճակից ձերբազատում և Հայաստանի հարավերակին իշխանության հաստատում։ Երրորդը Արցախի Հանրապետության դե յուրե իրավական միավորումն է Հայաստանի Հանրապետության հետ, իր, այսինքն Արցախի Հանրապետության ներկա սահմաններով դե յուրե իրավական վերամիավորում Հայաստանի Հանրապետության, հետևաբար մեկ Հայաստանի Հանրապետության ձևավորում, որը ներառում է Արցախի ներկա սահմաններով, և չորրորդը պետության կենսունակության ապահովում, այսինքն բոլոր այն ներքին էական փոփոխությունները, որոնք պետք է երաշխավորեն պետության կենսունակությունը, որոնց հիման վրա արդեն հնարավոր կլինի ստեղծել նոր հանրապետություն։ Այսինքն հիմնական երեք նպատակները ապակաղտացում և իշխանության հաստատում, այսինքն կախվածության, երկտակայության այսօր ընդհանրապես հետ 1951 շրջանի 25 տարիները եղել են գնալով, այսինքն անկախության հռչակումով հանդերձ եղել են ցավով, հատկապես վերջին տարիներին,
ընդհանրապես այդ 20 տարիներին, բայց հատկապես վերջին տարիներին գնալով ավելի Ռուսաստանի զգացվածության, Ռուսաստանի ենթակայվածության, ենթադրվածության տարիներ, այն աստիճան, որ հիմա արդեն խոսվում է գնալով ավելի ոչ թափանցիկ, ստակ, բացահայտ, պատճառով խոսվում է Հայաստանի Հանրապետության միջազգային սուբյեկտագիտությունը, այսինքն միջազգային իրավունքի սուբյեկտ լինելը, այսինքն անկախ պետություն լինելը, դեպուս և ձերբականորեն անկախ պետություն լինելը, այդ երևույթի վերացման և Ռուսաստանի դաշնության մասնիկ դառնալու մասին է արդեն խոսվում, այդ մասին խոսվում է և Ռուսաստանում, և Հայաստանում նաև կան արդեն բացանում են ձայներ, որոնք նման բանջներ են դնում, նման առաջարկումներ են դնում, մենք տեսնում ենք, որ բազում ոլորտների Ռուսաստանի հանձնելուց հետո հիմա արդեն հերթը հասել է զինված ուժերի բանակին, որոնք Հայաստանի իշխանության վերջին պատվարն է Հայաստանի ու հայ ժողովրդի պաստորեն Բարձակն ու Բադին են եղել, հետևաբար նաև զինված ուժերի ու բանակի արդեն իսկ ստակ գաղվածության մեջ դնելը Ռուսաստանից, ուղղակի դեյուր է իմ աստով, դեր նոր Պուտինի կողմից ստորագրվել միացյալ զորախտությունը ստեղծելու որոշումը և Հայաստանի զինված ուժերի 4-րդ կորպուսը արդեն մտել է համատեղ հրամանատարության տակ Ռուսաստանի հետ։ Ի խոսքով, մենք շատ ամենայն լրջությամբ ունենք ինքնիշխանության խնդիր, բակահատկացման և ինքնիշխանության խնդիր, սա մեկ նպատակը պետք է իրականացվի, երկրորդը Արցախի ներկա սահմանադրական սահմաններով Հայաստանի Հանրապետության վերամիավորումն է, մենք գիտենք, որ հաստացի 90-ականների ազատամարտի որպես արդյունք, Արցախը դեֆակտո հաստացի Հայաստանի մաս է գազել, բայց դեյուր է մաս չգազմելը առիթ է տալիս բազում խնդիրների և ներքին և արդակի, անընդհատ արդակի պատճառությունների առջև գույքացում և անընդհատ ուտիտ գաղված է բավ և ապատավարտի ժամանակ ազատագրված դարածքների և միջուրոջ նաև ամբողջ արտաքին գովուսկի վտանգը ուտից գաղված է բավում, որովհետև դարենց ծաղի մետ մինուս կերտևից այսպես կոչված հիմնահարցի, այսպես կոչված Արցախյան հիմնահարցի հանգությալուծման, միջազգային հանգությալուծման դիվանագիտական առաջարկություններ են լինում, մեկը Մադրիդյան սկզբունքներ անունով, մյուսը Գազանյան, մյուսը Լավրովյան և այլն և այլն, չխոսած դրանից առաջվա անցնող 20-25 տարիների փորձերի մասին, Քի Ուեսթի պայմանները և այլն և այլն։ Ուրեմն միանգամը միշտ այս հարցը վերացնել և միացյալ այս ներկա ժամանակների համար միացյալ Հայաստանի խնդիրը լուծելու համար Արցախի Հանրապետության իր ներկա սահմաններով վերամիավորում Հայաստանի Հանրապետությանը և երրորդ նպատակը բոլոր այն փոփոխությունները, որոնք պետք է կատարվեն, որպեսզի պետության գենսունակությունը ապահովվի, այսինքն բոլոր դրանք վերաբերվում են կոռուպցիայի, մենաշնորհների, դատական համակարգի գաղթության, լուստրացիաների, քաղաքական տնտեսական և գործակալական, նոր սահմանադրության մշակման, նոր ընդրական օրենսգրքի մշակման, նոր ուսակցությունների մասին նոր օրենքի մշակման, այս բոլոր հարցերի լուծումները, որոնք պետք է ապահովվեն, որոնք հիմքը պետք է հանգեցնան արդեն նոր հանրապետության կայացման և հաստատման և կայացման։ Եվ ուրեմն, այս
նպատակներ դին։ Ապակաղութացում և իշխանության հաստատում մենք Արցախի դեյուրը վերամիավորում երկու և պետության ներսունավորության ապահովում երեք, այս երեք նպատակները իրականացնելու համար հարկավոր է իրականացնել ամենաառաջինը ներկա իշխանության հեռացում և ժողովրդի իշխանության կայացում։ Այս սրանք են չորս նպատակները և հաստատուղթը այս չորս նպատակների իրականացման համար ինքը իր առաջ դրել է մի շարք խնդիրների ուղղումներ, որտեղ հաստատուղթում տվարկված են, այսինքն 16 խնդիրներ են դրանք, այդ 16 խնդիրների լուծման համարվում է, որ այդ 4 նպատակները իրականացվեն։ Ես քեր հիմա իմ հաստատների մեջ ինչ-որ չափով անդրադարձակ են այդ խնդիրների լուծմանը, բայց փորձեմ վերսին ներկայացնել։ Ուրեմն, ինչպես սկիզբ ասացի, այս նպատակները իրենց մեջ ներառում են այդ երեք փուլերը, որոնք մասին խոսում ենք, իշխանապողություն, իշխանապողությունից հետ անցումային փուլ և արդեն երրորդ փուլը նոր հանրություն։ Այդ նպատակները իրենցից ներկայացվում են առաջին երկու փուլերի իրականացումը։ Եվ ուրեմն առաջին նպատակի իրականացման համար ժողովրդի իշխանության հաստատում նպատակի իրականացման համար անհրաժեշտ է իհարկե, քանի որ մեր խնդիրը և արտաքին ինքնիշխանության հաստատումն է ապակաղտացումը և ներքին խնդիրների զուգահեռաբար իրար փոխկապակցված շատ ծերը փոխկապակցված ելույթների լուծումն է, հաստատուղթը համարում է, որ մեր խնդիրը ազգային ազգագրական շարժման ձևավորումն է և այդ շարժման գիրառումը իրականացում։ Այսինքն անհրաժեշտ է նպատակների շուրջ ստեղծել գաղափարական գոյիս, գաղափարական գոյիս, որը ուղղություն ունի, որը այսօր չի ստեղծվել, տարիների վեր կա, այդ շեշտացումները կատարվել են, այդ գաղափարական գոյիսի գրող առաջնորդող թիմ, այդ առաջնորդող թիմի շուրջ ևս գաղափարական, գազմագերպչական, դերեկատվական, հյուտատեխնիկական և բազում այլ ոլորդների ոլորդներով ձևավորված գազմագերպչական գարույթ, այդ ազդարակական շարժման կողմից տարբեր կոզներության տարբեր ձևեր ցանցային համագարկի և Հայաստանի ներսում և արդասահմանում սկյուրկում ցանցային համագարկի ձևավորում այդ ազգային ազատական շարժման շուրջ և ինչպես ասում են մոբիլիզացիա, այսինքն զորաշարժ, զորաշարժ քաղաքացիական իմաստով զորաշարժ և բազում կոզմության բազում ձևերի գիրալում, մինչև արդեն ամբողջական հասունացում, որը գպերի, որը պետք է բերի իշխանապողության նախաշեմին և այդ նախաշեմին լոկալ և զանգվածայի ընդվզման ճանապարհով իշխանապողության իրականացում։ Ես մինչև հիմա չարտահայտվեցի այն մասին, որ այս ճանապարհային կարտեքսը տոպոխության, իշխանապողության խնդիրը պատկերացնում է ժողովրդի ընդվզման իրավունքի իրացման ճանապարհով, այսինքն հիմնադիր խորհրդարանին և սաստաձրերին հետևած ցանկացած մարդ դեղյակ պետք է լինի, որ մենք վաղուց համարում ենք, որ Հայաստանում այսօր ցավոք ընդրություններ հնարավոր չեն, ընդրությունները ժողովրդի կամքը իրականացնող ամենաճիշտ ճանապարհն են, բայց ընդրությունները պետք է
ուղղակի հնարավոր լինի իսկ այս ռեժիմի օրոք, այս վարչախմբի օրոք ընդրկումներով իրավիճակ փոխելը անհնարին է, դա ավացուցվել է արնվածն 1955 թվականից և ամեն ընդրության նախորդ ընդրությունից ավելի շատ դա այդ ավացուցվել է, որ ընդրությունը ընդամենը չագերտների մեջ ընդրություններ են, իրական ժողովրդի կամքի իսկական դրսևորման իրացում չկա և միշտ օրվա իշխանությունն է, որ ինքը իրեն վերարտադրում է հագաօրինական, հագաիրավական մեթոդներով։ Հետևաբար փոփոխության պատկերացումը բացառապես ժողովրդի կամքի ընդվզման ճանապարհով ժողովրդի կամքի գիրալումն է համարվում և միայն այդ միջոցով իրականացվող փոփոխությունից հետո է, որ հնարավոր է իսկական պայմաններ, նախապայմաններ և պայմանները ստեղծել, որ ժողովուրդը իր քվեարկության քվերի ճանապարհով ձևավորի իշխանությունը։ Իսկ ներկա ռեժիմից դերբազատումը հնարավոր է միայն ժողովրդային ընդվզման ճանապարհով։ Ուրեմն ճանապարհային կարտեսը պատկերացնում է, նոր ծանոթանում եմ ազգային ազատագրական շարժման ծավալում, գաղափարական հենքի շուրջ շարժման ձևավորում, առաջնորդող դիմի շուրջ շարժման ձևավորում, գաղափարական, կազմակերպչական, նյութատեխնիկական, իրավապաշտպանական, դերեկատվական և բազում այդ ընտրիների լուծման միջոցով։ Ցանցի ստեղծում և Հայաստանի ներսում ժողովրդային այդ ցանցի ստեղծում և Հայաստանի ներսում և սպյուր լոկալ և ցանցվածային ընդվզման իրավունքի գիրապում և պիկ պային հասնելու համապողություն։ Դրանով առաջ պուլը պետք է իրականացված լինի և անցում պատարել երկրորդում պետք է երկրորդում նպատակների իրականացման համար հաստատուղթը պատկերացվում, որ պետք է իրականացվեն հետևյալ խնդիրները։ Քանի որ այդ անցումային պուլը պատկերացվում է երկու տարով, չու երկու տարով, որով այդ գլխավոր նպատակները, որոնք պետք է իրականացվեն այդ երկու տարիների ընթացքում, և այն խնդիրները, որոնք պետք է իրականացվեն, որպեսզի նպատակները իրականացված լինեն, շատ թեթև խնդիրներ չէ, այսինքն ապակապատացում, Արցախի վերամիավորում և պետության գերսունակության ապահովում, դրանք մի քանի ամսվա ընթացքում իրականացվելի խնդիրներ չեն։ Այդ պատճառով անցումային փուլը նախատեսվում է երկու տարով, որովհետև երկու տարուց ավելն էլ արդեն վտանգավոր է դառնում ժողովրդավարության առումով։ Բայց նույնիսկ այդ տարիների ընթացքում հաստատուղթը, ճանապարհային կարտեսը չի պատկերացնում, այդ երկու տարիների ընթացքում չպետք է Հայաստանում դրություններ լինի, այսինքն ժողովրդի կամքի իրացում լինի։ Ընդհակառակը հաստատուղթը պատկերացնում է, որ իշխանապողությունից հետո հենց իշխանապողության արդյունքում, այն բայկարի արդյունքում, որը բերում է իշխանապողության և իշխանապողության արդյունքում, բնականաբար ձևավորվում է արդեն բայկարի ընթացքում առաջնորդող խումբ, կառավարող խումբ, բայց այդ կառավարող խումբը իրեն չի վերաբերում երկու տարվա Հայաստան կառավարում է, այդ իշխանապողություն իրականացած առաջնորդող խումբը, կառավարող խումբը երեք ամիսների ընթացքում, իշխանապողությունից հետո երեք ամիսների ընթացքում կազմակերպում է ժամանակավոր ընդրություններ, այս անցումային պուլի այդ երկու տարվա համար ժամանակավոր ընդրություններ, ժամանակավոր այն կողմով, որ երկու սահմանապահվում են այդ ընդրություններով ձևավորված մարմինները,
այդ ընդրություններով ընդրված խորհրդարանը, ժամանակավոր խորհրդարանը, նշանակում է արդեն ինքը խորհրդարան ժողովրդի քվեալության արդյունք, ինքը նշանակում է ժամանակավոր կառավարություն, և այդ ժամանակավոր կառավարության գործառույթն է վարդակամանը իրականացնել այդ հանցումային նպատակները և խնդիրները։ Հետևաբար իշխանապողումից և ամիս հետո դայանում է քաղաքացու որոշման հանրակրվե, որը հիմնավորում է հանցումային ծամանատվություն, այդ երկու տարիների հանցումային ծամանատվություն, որտեղ նշված են այն խնդիրները, այն նպատակները և այն խնդիրները, որոնք իրականացվեն, և ժամկետները, և ուզապիտները, և այլն։ Այդ ժամանակավոր սահմանադրության հենքի վրա կատարվում են ժամանակավոր ընդրություններ, խորհրդարանական ժամանակավոր կառավարության ձևավորում, որը երկու տարվա մանդատ ունի։ Հետևաբար այդ երկու տարիների ընթացքում այդ երկու տարիների իշխանության լեգիտիմությունը, ժողովրդավարական լեգիտիմությունը հնարավորինս ապահովված է, այդ երկու տարիների ընթացքում երկիրը չի ղեկավարվում քվեարկության ճանապարհով մանդատ չունեցող մարմին, այդ ինչպես նշվեց ժամանակավոր խորհրդարանի ընդրությամբ նշանակվում է ժամանակավոր կառավարություն, հստակ ժամանակավոր սահմանադրությամբ կանոնակարգված։ Ուրեմն այդ կառավարության գործառույթներն են իշխանապողումից հետո ապահովել մարդու իրավունքները, դատական իշխանության անկախությունը, ապահովել ամբողջ հայության ռեսուրսների, մտավոր և նյութական ռեսուրսների, Հայաստանում և Հայաստանից դուրս ռեսուրսների, միջոցների ներգրավումը Հայաստանը հոգից վերականգնելու համար, գտնում եմ մտավոր և ապրան և տեխնիկական ռեսուրսների, որովհետեղ ցավոք, ինչպես գիտենք, նաև այսօր այստեղ ձեզ մոտ հավաքված խումբի դահլիճում գտնվող մարդկանց առնվազն եք կարևոր մասը, մեծամասնությունը Հայաստանից դուրս եկած մարդկանց ներկայացուցիչներ եք, այսինքն արդակարգը արյունական է արել մեր երկիրը, մեր հայրենիքը, և ինչքան էլ որ դեռևս ռեսուրսները մնացել են Հայաստանի ներսում, բայց իրավունք չունենք մեր ժողովուրդը իրավունք չունի բավարարվել միայն ռեսուրսներով և առանց մեր ժողովրդի արդասահմանում գտնվող ռեսուրսների մտավոր մարդկային, նյութական և մնացած բոլոր մեզ համար չափազանց դժվար է լինելու մեր երկիրը արագորեն վերցնել ու իրականացնելը։ Հետևաբար այդ խնդիրը պետք է լուծվի, դրանից բացի պետք է ապահովեն այդ երկու տարիների ընթացքում մի քանի շատ էական խնդիրներ ապակտացման և իշխանության ձևավորման, այսինքն պետք է փոխվի պետական համակարգը և ներքին և արդակին ապրումներով։ Արդակին ապրումներով պետական համակարգը իր արդակին քաղաքականության, այսինքն արդակին քաղաքականության մեջ վտանգության հատիների պաշտպանության, այսինքն բանակի զինված ուժերի և ոստիկանության այս չորս ոլորտներում, արդակին քաղաքականություն, ազգային անվտանգություն, պաշտպանություն, զինված ուժեր և ոստիկանություն, ամենաուժեղ դերում կախվածության մեջ է արդակին գաղտացնող ուժերից, և հետո հանրաժեշտ է
այդ pedagogan հակարկում այս գաղտնացություն տանտե եւ Հայաստանի շահի ցենտրով վերակազմ բորել այս pedagogan դարձը իհարկե միջազգային օրենքի սահմաններում դրանից բացի Պասատուխտը մաղում է, որ ևս այդ գաղտնացության գաղտնացման առումով անհրաժեշտ է և հոգեկանով է, և իրական հաստով այդ գաղտնացությանը ավարտել, այսինքն վերանայել Ռուսաստանի հետ կնքված պայմանագրերը, դա չի նշանակում թշնամանալ Ռուսաստանին, բացարձակապես ոչ, այլ վերանել այդ պայմանագրերը, ինչպես նաև, այսինքն երկկողմանի պայմանագրերը Ռուսաստանի հետ կնքված Հայաստանի Հանրապետության կողմից այս 2020 տարիների ընթացքում, վերանայել Եվրասիական տնտեսական միության Հայաստանի ապտամանցությունը, ՀԱՊԿ-ի ապտամանցական ապտամանցության պետությունների կազմակերպության Հայաստանի ապտամանցությունը, այս բոլոր խնդիրները վերանայել և արժանապատիվ հարաբերությունները ստեղծել Ռուսաստանի հետ։ Ալեջան Գուրգեննա։ Այո։ Կարծում եմ, որ դու բավականին խորը ներկայացրեցիր և երևում ա, որ փաստաթուղթը դեռ պիտի կարդացվի։ Հիմա դու չես կարող, ոնց որ ասում են, լրիվ փաստաթուղթը բոլորի համար ընթերցես, պարզ է, որ բոլորը պիտի տանը նստեն և բավականին ջանքեր թափեն, բայց մի քանի սկզբունքային հարցի շուրջ միգուցե հավաքվենք, հարցեր տանք, գոնե մի քանի հարց այդպես… Անպայման, այո։ Եթե թույլ տաս սկսենք հարցերը, և քանի որ… Եթե թույլ տաս սկսենք հարցեր տալ, հնարավորություն տանք, որովհետև մարդիկ կարող է տարբեր բաժիններից լավ ծանոթ են կամ տարբեր բաժիններից հարց ունեն, իրենց այդ կոնկրետ հարցը կոգնի։ Թույլ տանք, որ հարցեր տան և քանի որ քննարկում է, թույլ տվեք ես երկու բառ ասեմ և օրինակ ծառայեմ կարճ խոսալու։ Կարճ խոսալը հետևյալն է, հաճախ տվող հարցերից մեկը դա ընտրություններով իշխանափոխության հարցն է և իմ կարծիքն է, ես կարծում եմ իմ հետ շատերն են կիսում, որ ընտրություններով այս չարաբաստիկ հարցն է կանգնած, ընտրություններով իշխանությունը չի փոխվելու, քանի որ ես կանխատեսում եմ, որ ՀՀԿ-ն 50 գումարած 1% արգրավելու է մանդատների և մնացած 49%-ը տալու է, որ մնացած կուսակցությունները դեմոկրատական ընտրություններ անեն։ Ուրեմն այդ թատրոնը, եթե մեկը կարծում է, որ դա թատրոն չի, հիմա փաստորեն շատ քաղաքական ուժեր կարծում են, որ թատրոն չի, կարծում են, որ կարան հաղթեն, չարաշար սխալվում են։ Ես ինքս մասնակցել եմ հանրաքվեին Երևանում և շատ լավ տեսա, երբ որ հանրաքվեի կողմը 5-10% մարդ էր, 50-քանի թե 60-քանի տոկոսով անցկացրեցին հանրաքվեն։ Չսովորեցին այդ քաղաքական ուժերը դրանից, ոչ մի բան։ Ուրեմն մենք իրան չենք սպասում, ասում ենք առաջ, և իմ հարցն է հիմա, մենք սփյուռքում ենք, այդ բաժինը, այդ փաստաթուղթը ունի Հայաստանին վերաբերող բաժին, շատ քայլեր, և շատ քայլեր, որոշ քայլեր սփյուռքին։ Սփյուռքը, այդ ցանցային շարժումը, օրինակ հայկական վերածնունդը արդեն ցանցային շարժում է, բայց դա բավական չէ։ Այդ ցանցային շարժումը և ուրիշ, ինչ կարող է Սփյուռքը անել կոնկրետ այսօր, վաղը, դեկտեմբերի 2-ին, դեկտեմբերի 3-ին, այդպես, այս մի քանի օրը, ինչ կարող ենք մենք արդեն սկսել անել, սա իմ հարցն է։ Այո։ Եթե կա այս ճանապարհային քարտեզի պատկերացումը, գիտակցումը, Սփյուռքը շատ էական տեղակատարություն ունի,
իհարկե ճանավարհային կարծես գանի որ ինքը ռազմավարական նաև ծրագիր է եւ մարդավարական եւ ռազմավարական այսինքն ինքը ներառում է իր մեջ մարդավարական քայլերը բայց ռազմավարական դեյյան այդ կոնկրետ անելիքների մասին այստեղ քիչ է խոսվում բնականաբար քանի որ ինքը համալի այսինքն երկարաժամկետ ծրագիր է բայց հասկանալի է որ կոնկրետ անելիքների մասին հարցեր են առաջանում եւ թե կոնկրետ ինչ է ինչ պետք է անի սյուկը դուք վստահ եմ դերյակը որ եւ անցյալ շաբաթ շաբաթ օրը 6 օրեր առաջ դերի ունեցավ հանրապետական հուսակության համակումարը այնտեղ Սերգ Սարգսյանը հոսեց Սպիրկի հետ արդեն նոր մոդեցումների մասին։ Սպիրկի հետ նոր մոդեցումները իրականում բխում են այն բանից, որ այսինքն հանրապետական հուսակության և այս վարչախմբի կողմից Սպիրկի հետ նոր հարաբերությունների մեջ մտնելու այդ մոդեցումը ցկտումը բխում է այն բանից, որ Սպիրկում գնալով ավելի Ինչքան է որ դեր ցանգալի ասիջանի չի ասել սպիրկում գնալով ավելի է ուժեղանում այսօրվա Հայաստանում դիրող ռեժիմի նկատմամբ ընդդիմությունը այսինքն իրականությունը բոլորին երևում է գնալով ավելի շատ է երևում եւ դա կանխելու դրա առաջ կանելու դրան դիմադրելու խնդիրում ռեժիմը եւ Սերգ Սարգսյանը երկրորդը Այն է որ սպյուրկը այսօր եթե մեր երկիրը եւ ժողովուրդը վաղուց լուրջ խնդիրների առաջ են գաղթած ռեժիմը ինքը արճախումը այս իրավիճակին դիրաբերելու առումով երկար տարիներ լուրջ խնդիրների առաջ գաղթած չէ բայց հիմա արդեն լուրջ խնդիրների առաջ գաղթած է եւ Սասնաձևերի գործողությունը դրա ապացույցն է եւ այն ժողովրդային այն խոր աջակցությունը, որը Սասնաձևերի գործողությունը ունեցավ դրա ապացույցն է, ավելյան պատերազմի այդ քողազերծած ճշմարտությունները դրա ապացույցն են, այսինքն ժողովուրդը այլևս չի խախտում եւ ինքը ռեժիմը իրավիճակին դիրաբերելու խնդիրներ ունի եւ այդ խնդիրները ներառում են նաեւ ֆինանսական խնդիրներ այնտեղ խնդիրներ ունի նաեւ դրսից վարգել եւ դրամաշնորներ ընդունելու ուրեմն ինքը իր լծակները պահպանելու լուրջ խնդիրներ ունի եւ դրա համար դիմում է սպյուրկին այսինքն ռեժիմը հիմա նոր առաջարկներով է հանդես գալիս սպյուրկին մեկը այդ սպյուրքում գնալով դեղ գտնող այդ արթնացումը իրականության գիտակցումը ռեժիմի նկատմամբ դա կանխելու դա վերստին այսինքն քողով ծածկելու համար երկրորդը իր ներկա ֆինանսական դժվար վիճակում սպյուրքից շարունակել ֆինանսական օժանդակություն ունենալ այս Բանը որ գա, այս մոդեցումը որ գա ռեժիմի կողմից սպյուրկի նկատմամբ, այն ինչ որ սպյուրկի գիտակից շերտերը, կառույցները, կազմակերպությունները կարող են անել եւ պետք է անեն, սպյուրկում ռեժիմի մերժման երևույթները շատացնելն է, այսինքն քանի որ ռեժիմը իր վերադատության եւ համար փորձում է սպիրտի վրա նաեւ հենվել դա գդրելու համար սպյուրկը այսինքն սպյուրկի գիտակից շերտերը անհրաժեշտ է որ հենց սպյուրկում համայնքներում գաղութներում շարունակեն եւ ծրագիր մշակեն իրականությունը շարունակեն վազելու սպյուրքում արդեն
rejimi ներգայացիչների Լենինա, Սերսարքսյան կամ ուրիշներ նրանց այցելությունների ժամանակ նրանց ապացուցել ցույց տալ, որ իրենք ոչ թե հայկական բնության ներգայացիչները չեն, այդ խապկանք այլևս գոյություն չունի, այսինքն եւ նրանց պետք է հասկացնել տալ եւ ժողովրդի սպիրկի, սպիրկահայության մեջ այդ գիտակցությունը գնալով ավելացնել, որովհետև իրենց գլխավոր հենարաններից մեկը շարունակում է լինել արտասահմանը եւ հայկական գդրվածքով, սպիրկի գդրվածքով եւ ոչ հայկական գդրվածքով։ Ուրեմն կարևորներից մեկը դա է, հենց սպիրկում շարունակել աշխատանքը համայնքներում, գաղտօջախներում, այս ռեժիմը ոչ թե Հայաստան, այսինքն այս ռեժիմը մերժելու, այս ռեժիմը ներգայացնելու որպես հայ ժողովրդի և հայկական պետության Հայաստանի շահերի և իրավունքների թշնամի, գաղութային վարճախումբ և այլ, սա մեկ, այսինքն անելիկը հենց սպիրկում է, ուզում եմ ասել, անելիկներից մեկը հենց սպիրկում է, սպիրկում իրենց մերժելի տարձել, և իր բոլոր այդ մոտեցումը իր բոլոր ջուրավորումներով, այսինքն նյութական օժանդակության բացառում այս ռեժիմին եւ այլն եւ այլն։ Մյուսը Հայաստանի ներսում այսօր որ գա իրավիճակ, մենք ունենք արդեն բազմադասնյակ գաղափարներ, ռազմակերիներ եւ այլն, նրանց նկատմամբ բարոյական և նյութական օժանդակության ցուցաբերումն է։ Դա ոչ միայն այդ սասնաձևերին կամ իսկ քաղաքական պանդարյալներին բարոյական օժանդակություն ցույց տալու կամ նյութական օժանդակություն ցույց տալու, այսինքն իմաստով, այլ նաև ցույց տալու համար, որ սպյուրքը պաշտպանում է Հայաստանում իսկական փոփոխություններ իսկական փոփոխությունների ուղղությամ աշխատողներին, ինքը համերաշխություն է ցուցաբերում նրանց նկատմամբ և իր հաստատի օժանդակությունն է բերում, այսինքն խոսքը ուղղակի աջակցությունից բացի նաև քաղաքական հստակ մեսիջի մասին է խոսքը այստեղ։ Սպիրկը պաշտպանելով գաղափարներ և ռազմակերիները և բարոյական և նյութական առումով, դա քաղաքական շատ հստակ մեսիջ է ուղարկում և Հայաստանի բնակչությանը, քաղաքացիներին, ակտիվին և վարչախումբին, ասելով, որ սպիրկը աջակցում է Հայաստանում իսկական փոփոխությունները։ Երրորդը, բոլոր այն գազմագերչական բնույթի պահանջները, որոնք ժամանակի ընթացքում կարող են առաջանալ և վստահաբար կառաջանան Հայաստանում, պայքարի ավելի ձևավորման ընթացքում, այսինքն կլինեն նոր պահանջներ, նյութական, տեխնիկական, մարդուժի և այլն և այլն, սպիրկը նաև սպիրկի գիտակից և գազմագերպած կարույցները, շերտերը իրենցից սպասվում է, որ իրենց օժանդակություն և մասնակցությունը բերեն այդ գազմագերպման, պայքարի գազմագերպման ընթացքում առաջացած պահանջներին։ Դա կարող է լինել և հերվից օժանդակություն բերել և անպայման նաև ներգա լինել Հայաստանում պայքարի հստակ փուլերի ժամանակ անձնական մասնակցություն բերելու առումով։ Վստահաբար պայքարի ընթացքում բազմաթիվ նոր ճանապարհներ Երևան, թե ինչպես սպիրկի մասնակցությունը կարող է բերել այս գործընթացին։ Պարզ է Հալեջան, ասեմ, որ առաջի առաջարկը, որ վերաբերվում էր բոյկոտել իշխանությանը, մենք արդեն ներկայացեցինք սեպտեմբերի 17-ին համահայկական հանրահավաքի ժամանակ և հանրահավաքը ընդունեց դա։ Դրա արդյունքները մենք տեսնում ենք դեռ հլը տկար են, որովհետև դեռ փոքրամասնությունն է սփյուռքի ոտքի կանգնել, մեծամասնությունը հին ձևի է ապրում, իսկ մի մասն էլ ընդհանրապես հետաքրված չի Հայաստանով։ Այսինքն որոշ մարդիկ առաջի կետը քո նշած արդեն իրականացնում են,
Երկրորդ կետը օժանդակության հարցն է քարբան տարկյալների։ Կարող ասեմ, որ դա նույնպես իրագործվում է տարբեր ճանապարներով եւ շարունակվի։ Դա քննարկման առարկա է, թե ինչպես պիտի շարունակենք։ Հույսով եմ առաջարկներ կստանանք մեր ներկաներից։ Եվ երրորդ կետը, որ հերթից օգնել կազմակերպչական աշխարհին եւ ներկա լինել ֆիզիկապես Երևանում, այդպիսի առաջարկներ պատկերացրեք, ստանում ենք մենք, որ գնանք Երևան, համակարգելու հարց կա, իրենք դեր մարդիկ, ովքեր ասում են, կգնանք Երևան, կմասնակցենք, ինչ ասեմ, պիտի պատրաստեն դրան, խոսքի տերը լինեն իրենց։ Այնպես որ բոլոր երեք ուղղությամբ աշխատանք տարվում է, բայց պարզ է, որ բավական չենք, շարունակենք։ Ես անունով ավարտեմ, ով որ հաջորդ հարցը տա։ Անունդ խնդրում եմ տաս, որ Ալեգը իմանալու հետ ախոսում։ Ալեգ ջան, Հայկն է, մի հատ հարց կամ մի քանի հատ հարց։ Ճանապարհային քարտեզին հաջորդելու է անցումային կառավարության կազմի կամ դրա նման ինչ-որ մի խմբի, որտեղ մեջը տեսա գրած խնդիրները այն մարդկանց խմբի ձևավորում, որը իրագործելու է քարտեզը, դա մի հարց, ու երկրորդը ես… Ներեք, խնդրում եմ մի փոքր ավելի միկրոֆոնի մոտ։ Այդ առաջի մասը լսվեց, թե նորից ասես։ Այսինքն ձևավորվելու է անցումային կառավարություն կամ քարտեզի մեջ գրած մարդկանց այն խումբը, որը իրագործելու է ճանապարհային քարտեզը, դա երբ է նախատեսվում, լինելու է թե ոչ։ Երկրորդ հարցն էլ քարտեզը ավելի մանրամասնվելու է, այնտեղ գրած էր խնդիրները ոլորտների, այսինքն ես քարտեզը հասկանում եմ որպես շատ ընդհանուր փաստաթուղթ, դա ինքը ավելի մանրամասնվելու է հետագան, թե չէ։ Այդ երկու հարցն էլ։ Այո, եթե ես ճիշտ հասկացա հարցը, որովհետև լսելիությունը մի քիչ ուրախի խնդիր դա, եթե ճիշտ հասկացա, ուրեմն առաջին հարցը, այս Բայկալի փուլում արդեն գա, ասենք, առաջնորդող թիմ, առաջնորդող թիմը գտնվում է և ազատության մեջ, և անազատության մեջ, գաղապարական և այլ ալիներով այդ առաջնորդելու գործող բանը գրադարվի։ Բայկալի ընթացքում մինչև ժողովրդի իշխանության ձևավորումը, այսինքն իշխանապողությունը, ինքը Բայկալը կյանքը գբերի նաև նոր առաջնորդներ, այսինքն կարող է բերել նոր առաջնորդներ, Բայկալի ընթացքում նոր դեմքեր են ծնվում կամ եղած դեմքերից որոշները իրենց ավելի շատ են դրսևորում և այլն, և այդ ձևով առաջնորդող խումբը մինչև առաջի փուլի, այսինքն իշխանապողության իրականացումը արդեն ավելի ևս բյուրեղանալու, ռեալ, օբյեկտիվ, առարգայական հնարավորություն կա։ Հիմա ավելի իրավական ձևով խոսելով հարցի մասին, այն շարժման ղեկավարությունը, որը իրականացնի իշխանապողությունը, այդ անցումային փուլում, անցումային փուլի առաջի շրջանում նա կլինի իշխանությունը։ Ինչպես ասացի ես, մոտավորապես 3 ամիս 100 օր իշխանապողությունից 3 ամիս 100 օր անց պետք է կազմակերպեն արդեն ժամանակավոր սահմանադրության ընդունում ժողովրդի կողմից, ժամանակավոր խորհրդարանի ընդունում և ժամանակավոր կառավարության նշանակում։ Դա իշխանապողությունից 3 ամիս 100 օր անց։ Այդ 3 ամիս 100 օրերի ընթացքում գլինի այն ղեկավարությունը, որը փոփոխության, այսինքն իշխանապողության, իշխանապողությունն է իրականացրել, այսինքն առաջնորդել է, ղեկավարել է այդ իշխանապողության Բայկալի ընթացքը, իսկ դրանից հետո արդեն այդ ընդրություններով, ընդրության արդյունքները, որոնք կարող են նույնները լինել, կարող են դատեր լինել,
անհատների արմով եմ ասում։ Բայց բնականաբար ներգայացվելու է հանրակրվեի է ներգայացվելու ճանավարային կարգեզում դրված նպատակներ և խնդիրները։ Հիմա այն մասին թե բավարար մանրամասն չէ, այո, ուրեմն այնտեղ և առաջի 100 օրերի համար, թե ինչ պետք է լինի առաջին ժողովրդի վստահության դարավարության ծրագիրը, առաջին 3 ամիսների 100 օրերի ծրագիրը ինչ պետք է լինի, և 100 օրից հետո արդեն ժամանակավոր դարավարությանը 2 տարիների ավելի մանրամասն ծրագիրը ինչ պետք է լինի, այսօր կան նախագծեր, այդ երկուսի առումով էլ կան նախագծեր, թե կոնկրետ գներով ինչ պետք է արվի, բայց քանի որ գլոբալ ծրագիրը պետք է նախ ընդունվի, այսինքն հասկացվի, ընկալվի և հասկացվի, և ապա նաև այդ մանրամասն ծրագիրը նաև օրվա, այսինքն այդ օրերի խնդիրները, այսինքն հիմա հնարավոր է նախագծեր պատրաստել, բայց եթե այդ օրը կա X ժամանակվա ընթացքում, այդ X ժամանակին այդ օրերի բանջարեղենով նաև պետք է ավելի մանրամասն ծրագիր մշակվի։ Ալեն ջան, իսկ տվյալ դեպքում հենց այդ նախագծերի պատրաստմանը ներկաները կարող են մասնակցել։ Այդ որ նշում էիր, չէ, այդ մի քիչ ավելի մանրամասն ծրագրեր եւ այլն, ներկաները կարող են իրենց մասնակցություն ունենալ։ Իհարկե կարող են առաջարկներով հանդես գալ և քննարկումների մասնակցել և այլն։ Ես ասեմ, որ ուրեմն դեր մինչև այս, այսինքն անցող դարիների ընթացքում, երբ դեր նախախորհրդարանն էր և հիմնադիր խորհրդարանը, դեր նախախորհրդարանի փուլում, երբ պատրաստվում էր, մշակվում էր ռազմավարական հայեցակարգը, հա, նոր Հայաստանի նոր որակի հայկական պետության ռազմավարական հայեցակարգը, այսինքն եթե այսպես ասենք, մենք որ խոսում էինք 3 փուլերի մասին, արդեն 3-րդ փուլը, այսինքն մեր երազած Հայաստանը ինչպիսին պետք է լինի, այդ ժամանակ մենք համացանցով միշտ ներկայացնում էինք այդ փաստաթղթի մշակման պրոցեսները, և առաջարկում էինք բոլորին և Հայաստանի ներսում և Հայաստանից դուրս մասնակցել։ Ուզում եմ ասել, որ մեր հայրենակիցների մասնակցությունը ընդհանրապես մեր շարժման կողմից միշտ ողջունելի է եղել, և հիմա ևս, եթե խոսքը գնում է այդ ժամանակավոր կառավարության գործառույթների կամ աշխատանքային ծրագրի մասին, բնականաբար այստեղ ևս այդ հնարավորությունը բաց է։ Ես նորից եմ ասում, այստեղ խոսքը գնում է 2 ծրագրերի մասին, մեկը ավելի շուտ 3 ծրագրերի մասին, բայց հերթականություն ունեն այդ 3-ը, մեկը իշխանապողությունից հետո առաջին 3 ամիսների 100 օրերի ընթացքում արվելիք առաջնային քայլերն են, երկրորդը 2 տարիների անցումային փուլի 2 տարիների ընթացքում իրականացվելիք քայլերն են, որոնց մաս է կազմում, այդ երկրորդի մաս է կազմում արդեն 3-րդ փուլի նախավատվածությունը, այսինքն նոր սահմանադրության, վերջնական սահմանադրության մշակումը, նոր ընդրական օրենսգրքի մշակումը և այլն և այլն։ Այս երեք, հերթական օրեն 3 այս ծրագրերի մասին է խոսքնում, և բոլորի դեպքում էլ այո, բաց պետք է լինի մեր հայրենակիցների, համակարգացների, հայրենակիցների մասնակցությունը, մասնակցության հնարավորություն պետք է դրվի։ Ճիշտ հասկացա, 3-րդ ծրագրին է բաց, թե բոլոր 3-ին է բաց։ Չէ, բոլորն էլ բաց պետք է լինի, իհարկե առաջարկներ ընդունելու, առաջարկելու, առաջարկ քննարկումների մասնակցելու և այլնի առումով անպայման պետք է բաց լինի։ Շատ լավ, պարզ է, հիմա հաջորդ հարցը տանք, խնդրեմ։ Բարի երեկո, մեր
Հավեսարանին եւ բարի լույս ձեզ Շուշանի Divine Alec հարց ունեմ, որքան էլ որ դուք ասացիք ու լսում ենք, տեսականորեն շատ լավ է ամեն ինչ, բայց որքանով է դա ռեալ, չեմ ուզում ուտոպիստ բան, ուտոպիա բառը օգտագործել, բայց մի քիչ տվյալ իրավիճակը տեսնելով, թե այնտեղ թե այստեղ մարդկանց ոնց ասեմ, հանգստություն ասեմ, թե անտարբերություն ասեմ, ոնց է դուք պատկերացնում, ինչ ժամանակահատված եք տվել ամբողջ ծրագրերին, ոնց է դա իրականացվելու եւ ինչ ռեսուրսներ կա։ Անկեղծ ինձ մի քիչ շատ է հուզում այս անտարբերությունը, թե այստեղի, թե այդտեղի։ Ծրագիրը լավն է, բայց ելեմ ասում, որքանով է դա իրագործելի ու ինչ ժամանակահատված է, ինչ ժամանակում դա պիտի արվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե ես ճիշտ եմ հասկացել հարցը, այսինքն այդ որքանով իրավաշտ է, որքանով ռեալ է հարցը վերաբերվում է, եթե ես ճիշտ եմ հասկացել, նախ առաջին փուլի իրականացման, այսինքն ռեժիմի փոփոխության, ներդրեժիմի հերացման եւ արդեն ինչպես այս պատասխանատվում ասվում է ժողովրդի իշխանության հաստատման։ Այո, ինչպես է իրականացվում։ Եթե այդ փոփոխությունը եղել է, եթե արդեն իշխանության ձեռքները արդեն փոփոխություն ցանկացող մարդկանց կամ շարժման ձեռքում է, իրական փոփոխությունները իրականացնելը ավելի ռեալ են դառնում, այսինքն ոչ ռեալ համարվողը կամ կասկած առաջացնողը առաջի փուլն է։ Կարո՞ղ եք ձեզ ընդհատել։ Ո՞ւմ եք տեսնում տվյալ մեր ոնց ասեմ, դիկտատուրա է, մենք շատ լավ գիտենք, ցավոք, ոնց որ դուք նշեցիք, եւ մեծ մասը մեր լսարանի այստեղ նախկին հայաստանցիներ են, հայաստանաբնակներ են, եւ շատ լավ տեղյակ եմ, ոնց այդտեղ ամբողջ համակարգը աշխատում, ոնց եք պատկերացնում։ Ես չեմ տեսնում, ես ձեզ անկեղծ եմ ասում, ցավոք, չեմ տեսնում այն մարմինը կամ այն կառույցը պետական, որը կգործի ներկա իշխանությունների դեմ։ Եթե մի փոքր պարզաբանեք, ես ձեզ շատ շնորհակալ կլինեմ։ Շատ լավ, ես բերեմ, փորձեմ բերել հենց ամառվա օրինակը, այսինքն սասնաձվերի գործողության ժամանակվա օրինակը։ Ուրեմն, մինչև այդ ասեմ, որ դրանից հետո ինչ տեղի ունեցավ։ Այսօր իհարկե ամառվա համեմատ, հուլիս ամսվա այդ երկու շաբաթների համեմատ, շատեր տեսնում են, որ այսօր անդարբերություն կա, այսօր ժողովրդային մոբիլիզացիա չկա եւ այլն։ Դա ճշմարտություն գրում է իր մեջ, այդ դարձիկը ճշմարտություն գրում է իր մեջ, բայց պետք է հասկանալ, թե ինչու այդպես է։ Հուլիսից հետո եւ արդակին ուժերը եւ ռեժիմը, լավ, ավելի շատ չմարանան, փոխվեց կառավարություն, նշանակվեց նոր վարչապետ, մի քիչ տարբեր դեսկով, տարբեր ոճով, տարբեր հրետորաբանությամբ, տարբեր խոսքերով եւ այլն։ Դա բնականաբար մտածված է, բայց մենք գիտենք, որ դա իսկական փոփոխություն մեզ համար գաղտնիք չէ, որ դա իսկական փոփոխություն չի բերելու, դա ընդամենը որոշ ժամանակ մարդկանց քնեցնելու է, հույսեր է տալու եւ այլն, այն էլ որոշ տվող մարդկանց, այսինքն սահմանափակ տվող մարդկանց։ Այսօր արդեն ավելի քան երկու ամիս անցել է, այսինքն մոտավորապես երկու ամիս են փոխվել, ավելի քան երկու ամիս է անցել այդ նոր վարչապետի նշանակումից, եւ այն հույսերը, որ դա արտացվել է, արդեն գնալով սկսել են մարել։ Միշտ կողմից կան ավելի նշանակված ճակերտների մեջ ընդրությունները, ժողովուրդը գիտի, որ ընդրություններով բան չի փոխվելու, բայց եւ իշխանությունները, վարչախումբը, որվա խոսակցությունների թեման կենտրոնացնելով այդ ընդրությունների շուրջ, եւ այսպես կոչված ինտիմատի ուժերը իրենց բաժին ունենալու համար մտնում են այս խաղի մեջ եւ այլն, եւ
ժողովրդի, ասենք, լրատվությունը եւ այլն լցնում են այս լրատվությունների թեմաներով, ժողովրդի ուշադրությունը դնում է այդ ուղությամբ եւ ուրեմն այս երկու երևույթները, կառավարության փոփոխությունը եւ այսպես կոչված հնդրությունների, ավելյան հնդրությունների սպասումները, ինչ որ վիճակ են ստեղծել, հոգեբանական վիճակ, որոնք այդ ձևի փոփոխությունները հիմա մի քիչ ոչ ռեալ են դարձել. Միշտ այլ տեսակի փոփոխությունների հնարավորությունը ներկայումս ոչ ռեալ են, ոչ ռեալ դպավորություն են տալիս. Այդ երկուսն էլ գալու և անցնելու են, այսինքն արդեն իսկ այդ նոր կառավարության ստեղծած այդ սին, այն էլ ասում եմ, գտնում եմ շատ փոքր հատվածի մոտ, այդ սին հույսերը, սին ակնկալիքները արդեն իսկ գնալով վերանում են, իսկ ապրիլն էլ գալու և անցնելու է, և դրանից հետո էլ ոչ մի բան չի ունենալու այս ռեժիմը ժողովրդի նորից քնեցնելու բան չի ունենալու, իսկ ժողովուրդը ասելու է, լավ, սա էլ եղավ, այս կառավարությունն էլ եկավ, բան չտեսան, այս ընդրություններն էլ չագետների մեջ եղան, և հիմա նոր ընդրություններ չկան, 5 տարի հետո է, հիմա ինչ, այդ հիմա ինչի հարցը ես վստահ լինենք, որ վերստին արթնացնելու է ժողովրդի մեջ իր սեփական ուժերով իրավիճակ փոխելու, այդ գիտակցությունը ստեղծելու է։ Հիմա ես ուզում եմ վերադառնալ հուլիսյան դեպքերին, այսինքն մինչև հիմա իմ ասածով ես ուզեցի ասել, որ այո, այսօր այդպիսի իրավիճակ գոյություն ունի, բայց դա ունի իր պատճառները, ժամանակավոր պատճառները, այդ ժամանակավոր պատճառները կվերանան և իրավիճակը կփոխվի։ Հիմա գանք էլի ձեր հարցին պատասխանելու համար վերադառնանք պոլիսին։ Դեսեք, պոլիսյան դեպքերը Սասնած ձևերի գործողությունը իսկապես իրավիճակ փոխեց, այսինքն իրավիճակ փոխեց ժողովրդի ներսում իրավիճակ փոխեց, ժողովրդը տեսավ, որ իսկապես փոփոխության շանս է ստեղծվել, երբ սկսեց մասսայաբար, թեկուզ մի քիչ ուշ, բայց սկսեց մասսայաբար փողոց իջնել, իր իրավունքը փողոցում իրացնելու նպատակով։ Ինքը գործողությունը սկսվեց ամսի 17-ին, հուլիսի 17-ին, առաջի օրերին մի քիչ շոկային վիճակ էր, 1-2 օր, հետո այդպես դարերային գերբով ժողովրդային մոբիլիզացիա ստեղծվեց, բազմաթիվ պատճառները կային դրա համար, բայց փորձենք հիշել ամսի 25-ը և 26-ը, ես հաճախ այս մասին եմ խոսում այստեղ Հայաստանում, ամսի 25-ին ժողովուրդը և Խորենացի փողոցում սկսեց հավաքվել, մոտ 3-4000 հոգի էր, այդ օրը առաջին օրն է 25-ը, որ երթ կազմակերպվեց Երևանի փողոցներով, և երթի ընթացքում այդ թիվը բազմապատկվեց, այսինքն մենք վերադարձանք Խորենացի փողոց արդեն բազմապատկված թվով, ամսի 26-ին հաջորդ օրը արդեն իսկ ավելի մեծ թվով հավաքվել էինք Խորենացի փողոցում, էլի երթ եղավ, և այդ երթը էլի բազմապատկվեց, և 25-ի սկսպի, 25-ը, 25-ի հանրահավաքը միջոցառումը սկսվեց 3-4000-ով, իսկ 26-ին ավարտվեց, 26-ին ավարտվեց արդեն 15-20000-ով, այս սրանք միայն թվեր չեն, սա այդ երկու օրվա մեջ, դա արդեն ծնակնտի էֆեկտով մեծանում է, ինչ եմ ուզում ասել սրանով, դա չեր դեղի ունենա, եթե չլիներ Սասնած Ձևերի գործողությունը, Սասնած Ձևերի գործողությունն է, որ այդ մոբիլիզացիան առաջացրեց, և հենց իսկական իր համար իսկական վտանգ տեսնելով այս վարչախումբը ձեռնարկեց ձերբակալություններին և այդ ամսի 29-ի Սարիտաղի ձեզու ջարդին, այսինքն ինքը տեսավ վտանգը, ինքը տեսավ, որ եթե այս իրավիճակը շարունակվի, իսկական ժողովրդային մոբիլիզացիա է լինում, իսկական ժողովրդային ընդվզում է առաջանում։ Ես սրանով շատ կներեք, որ ես շատ երկար եմ պատասխանում, կփորձեմ
ես ուզում եմ սրանով ասել, որ մենք ունենք օրինակը, այո, այս անգամ իրենց հաջողվեց գոդվել այդ ժողովրդի մոբիլիզացիան, բայց դա չի նշանակում, որ իրենց միշտ կհաջողվի, կարևորը այն է, որ այդ մոբիլիզացիայի նախատվյալները գան, անհնար չէ բազմադասնյակ հազար ժողովուրդ դուրս բերել փողոցներ, դա անհնար չէ, և հուլիսը ապացուցեց դա, մեզ մնում է ավելի նախապատրաստված լինել նման երևույթների, և վստահ եմ, որ այդ մոբիլիզացիան կլինի, և այդ մտավախությունը, որ սա անհույս է, ռեալ չի, մենք միշտ պիտի հույս ունենանք, հավատ ունենանք, և իսկապես իսկական օբյեկտիվ պատճառներ կան այդ հույս ունենալու, դա միմիայն հույս և հավատ չէ, դա ունի իր նախատվյալները, և դրա համար ես ասացի, այսօր, այս ամիսներին հասկանալի է այդ նման մտածողությունը, հասկանալի է, ես ասացի դրա պատճառները, մեկը նոր կառավարությունն է, մյուսը ընդրությունների սպասումն է, բայց եթե վերադառնանք մենք քուլիսին, կտեսնենք, որ իսկական փոփոխությունը իսկապես հնարավոր է։ Ներողություն։ Բարև ձեզ, պարոն Ենիգոմշյան, Արաքսի Գրիգորյան։ Հարցս այսպիսին էր, դուք խոսում եք երեք փուլերի մասին, բայց երկրորդ փուլին հասնելու համար նորից շեշտը դնում եմ ընդվզման վրա, դուք հույսերից եք խոսում, բայց այդ հույսերը հասնելու համար նախապայմաններ պետք է ստեղծվի։ Ճիշտ է։ Հիմա մեկ վարկյան, այն ուսումնասիրությունները, որոնք ես եմ արել մինչև հիմա, թե ինչպիսին է տրամադրությունը ժողովրդի մեջ, դա կարելի ասել մոլորված գառան, որը չգիտի թե ում հետևի և ինչին հետևի։ Ինչ խոսք առաջարկած ծրագիրը, որ դուք եք առաջարկում, շատ գեղեցիկ է, ամեն ինչը կետարկետ, բայց ինչ քայլեր եք անում դրան հասնելու համար։ Այս պահին ժողովուրդը հիմնականում ապա տեղեկացված է, նրանք չգիտեն, թե ինչ է տեղի ունենում և ում հետևեն։ Արդյոք տանում եք աշխատանքներ այդ ուղղությամբ, դա կլինի մարզերում, դա կլինի, չգիտեմ, գյուղերում, քաղաքում, որևէ ագիտացիա արվում է։ Մենք Սասնա ծռերի քայլը տեսնելով այդքան հազարավոր ժողովուրդ դուրս եկավ, հիմա ինչ եք ասում, նորից երկրորդ Սասնա ծռեր ենք ունենալու, կամ որևէ մի քայլ արվում է դրա համար, որ ընդվզում է այդ կայծը նորից բորբոքվի։ Դե դա կլինի ինչ խոսք։ Եվս մեկ հարց, ըստեղ հարցը նաև իմ ընկերներս առաջարկեցին, պարոն Հայրիկյանի դերը, ձեր շարժմանը, որքանով է նա աջակցում ձեզ և արդյոք պետք է մեր աջակցությունը նրան։ Լավ, սկսենք երկրորդից, ցավոք, ես ցավով եմ արդարացնում, որ պարոն Հայրիկյանի գեցվածքները այս վերջին շրջանին ցավոք միմիան բացասական կարող եմ գնահատել, որովհետև հենց այն ժամանակ, երբ այս ճանապարհային կարգեզը հրապարակվեց, մի քանի օր անց ինքը բացասական արտահայտվեց այս հաստատուղթի նկատմամբ, և խնդիրը միմիայն օբյեկտիվ գնդատադրությունը չէ, երանի թե լիներ դա օբյեկտիվ գնդատադրություն, առարգայական գնդատադրություն, բանական, ռացիոնալ գնդատադրություն, այլ այնտեղ լրիվ սուբյեկտիվ մոտեցում կար, թե ովքեր են այս անունները, որոնք նման փաստաթուղթով անտես պիտի կան, այսինքն ենթատեքստում ուզում էր ասել այդպիսի բացահայտ այդպես բան չէր ասել, բայց ասել էր, որ նման փաստաթուղթ միան ես իրավունք եմ հրապարակել, ովքեր են Ժիրայրը, Գարեգինը և այլն, և մնացյալ անհայտ մարդիկ և այլն, դա իհարկե ցավոք նաև պիտի ասեմ, որ
այս վերջին շաբաթների զարգացումների ժամանակ եւս այսինքն այդ հիմնադրամի հետ կապված, Թելետոնի հետ կապված ցավոք, ես գտնում եմ 5-րդ, 6-րդ անգամ, ես չգիտի ուզեի որ նման բան լիներ, բայց այնտեղ եւս Հայրիկյանի եւ Այմի դերակատարությունը ինչ որ չափով տեսանելի է դեպուս անուղագի կերպով, հետևաբար սասնած ձեր շարժման հետ բացարձակապես գապ չունի Բարոյ Հայրիկյանը, համենայն դեպս ներկայումս չեմ ուզում անդրադառնալ հենց Հուլիսյան օրերին, երբ ինքը առաջին համագարկող խմբի մեջ է Բարոյ Հայրիկյանը, չեմ ուզում այնտեղ այդ օրերին անդրադառնալ, համենայն դեպս հիմա ներկայումս արդեն երկար ժամանակ է, որ ԱԻՄ-ը եւ Բարոյ Հայրիկյանը գապ չունի սասնած ձեր շարժման հետ։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, դուք իրավացի եք ասելով, որ հիմա շատ չի երևում այդ սասնաձևի շարժման ներկայությունը, ամենօրյա ներկայությունը, դուք այնտեղ իրավացի եք, բայց դա ևս, ինչպես ասում եմ, քանի որ մենք ընդրություններով փոփոխությունը այս ռեժիմի օրը բացառում ենք, մենք այս գներեք բազարին հիմա Հայաստանում դիրաբեդող այս ընդրական ճակերտների մեջ ընդրական բազարին չենք մասնակցում, այսօր լսվում է այդ բազարին մասնակցողների ձայները, դրա համար էլ մեր ձայնը անհամապատասխան ավելի քիչ է լսվում, մյուս կողմից մեր գործունեությունն է երևացող գործունեությունը, այո, բագասել է, ես ուրիշ անգամ եմ ասել, ոչ թե այսինքն այս փաստաթուղթը, այս 30 էջանոց փաստաթուղթը կամ մի քիչ բագաս խդացված խոսքի ճանապարհային կարդեսի մասին է, այստեղ չկա մի դող, որը անիմաստ դող է, ուզում եմ ասել ամեն մի բան ունի իր նշանակությունը, սրանով ուզում եմ ասել, որ այս փաստաթղթի պատրաստությունը ինքը չերևացող աշխատանք է եղել, եւ հրապարակային լրությունը նաեւ այս փաստաթղթով է պայմանավորված եղել, բայց եթե կա փաստաթղթը, փաստաթղթի հրապարակումից հետո լինելու է այդ փաստաթղթի գիրառումը, իրականացումը, եւ այն ժամանակ երևա, արդեն պետք է երևա մեր ուղակի կետի վրա մեր ներկայությունը, մեր գործունեությունը։ Հետևաբար ընդունում եմ, որ մեր ձայնը քիչ է լսվում, եւ դա ինչ-որ չափով անորոշություն կարող է առաջացնել մարդկանց մոտ, բայց դա արդեն իսկ փաստաթղթի արգայությամբ եւ գազմագերպչական աշխատանքների ծավալումով այդ խնդիրը գլուցվի, եւ մենք էլի տեսանելի եւ լսելի կդառնանք, նաեւ ձեր օժանդակությամբ։ Նորից Շուշանիկ Դիվայն, Ալեք, նորից երևի մեզ համար մի փոքր պարշի, ընդվզում բառը, ինչպիսին եք դուք տեսնում այդ ընդվզում, ասենք գործողությունը, կարծում եք, որ նորից պիտի լինի մի խումբ, ոնց որ սասնած ծռեր տղաներն են, որ ոնց եք պատկերացնում մեր ընդվզումը, այդտեղի ընդվզումը, մի փոքր ինձ համար պարզ չի, իմ ընկերների համար նույնպես։ Սասնաձևերի, այսպես ասենք, սասնաձևեր երկու գլինի, թե ոչ, դա իհարկե սասնաձևերը իրենք որոշեն, այսինքն ովքեր իրենք սասնաձևը կհամարեն, նրանք կորոշեն, հետևաբար մենք այստեղ նստած չէ, որ որոշելու ենք նման բան պետք է լինի կամ ոչ, այսինքն յուրաքանչյուրի իրավունքն է, ոչ թե ուղղակի դա կամ կլինի կամ չի լինի, իսկ ժողովուրդը ինքը պիտի փորձում հնարավորինս, այսինքն եթե չկա ռեժիմի կողմից
ուշի գիրալում ինքը քաղաքագիր ձևով պիտի իշտի փողոց մոբիլիզացվի ինքը իրեն գազմագերվի մոբիլիզացվի իշտի փողոց եւ ինքը իրեն բարդացվի իր գամքը ընդպեսում նշանակում է լոկալ եւ մասայական քաղաքացիական անհնազանդության միջոցները միջոցառումներ քաղաքացիական անհնազանդության դարբեր բնույթի քայլեր լոկալ բնույթի կամ մասայական բնույթի եւ դեվական բնույթի դրա համար անհրաժեշտ է ժողովրդի մոբիլիզացիա ժողովրդի մոբիլիզացիայի համար անհրաժեշտ են գազմագերպչական դարբեր ձևի աշխատանքներ եւ հիմնականում Հայաստանում բայց նաեւ սպիկի օժանդակությամբ եւ այդ երթականությամբ հույսով այդ ընդվզումը դերի ունենա հիմա արդյոք կգայանա սասնաձևը երկու թե ոչ դա արդեն մեր կնարկելու խնդիրը չի Արե Հոս Հարութ Բրոնոզյանն է ինչպես ես Բարև բարև Հարութ Ինձ ամեն շատ հետաքրքրեց է ինձ ձևի դնեսական քաղաքականություն բիդունենա նոր իշխանությունը այսօր Հայաստանի հիմնական խնդիրը ուլտրակապիտալիստական տրամադիրական դնդեսական քաղաքականությունն է որոնե դեվանքով ժողովուրդը այս աղքատ իրավիճակի մեջ է եւ ուր կա անկորդություն եւ կա արդակախ ուրեմն հիմնական հարցը դնդեսական քաղաքականությունն է որ ստեղծվեցավ սովետական միության եւ սովետական Հայաստանի պլուզումից հետո մանավանդ արևմուտքի World Bank-ի IMF-ի բարդատրված քաղաքականության միջոցով որը կաչարեց կոռուպցիան եւ որուն հետևանքով ժողովրդի ապա ժողովրդական դնդեսական քաղաքականություն բարձեց եւ անոր հետևանքով է որ ուրեմն անկորդություն եւ արդակախ կատարվեցավ ուրեմն մենք պետք է որ դնդեսական քաղաքականության հստակացում Եթե ճունենակ դնդեսական քաղաքականություն ժողովուրդը չեք կնար շարժել։ Եթե գուզեք որ ժողովրդի 85-90-ը աղքատ իրավիճակի մեջ է։ Դուք անոնց բիդիտակ դնդեսական ծրագիր, որուն համար իրենք պիտի ասեն որ մենք մնանք մեր երկրի մեջ։ Եվ բայկարին IBC դնդեսական զարգացման նախագիծին վրա որ դուք մինչև հիմա այդ ուղղությամբ ոչ պանչացեցիք ուրեմն առանց դնդեսական հստակ քաղաքականության ժողովրդաբարական միայն ժողովրդաբարական ասելու չես հասկանա դնդեսական հստակ քաղաքականություն որը պետք է համանալության մեջ հստակ կերպով գրված ընդա ապա թե ոչ այսպիսի իշխանություն օրինակ համար հանքերը բոլոր պետք է ազգայնանան որովհետև անիգա ժողովրդին պատկանի բայց այսպիսի ներկա իշխանության միջոցով ներկա կապիտալիստական սիստեմով այդ բանը չի կարելի չի կարելի ուրեմն դուք ինձ ձևի հստակ դնդեսական քաղաքականություն բիլունակ այդ այն շատ շատ ճիշտ է որ ես այսօր այդ մասին չխոսեցի, բայց դա չի նշանակում, որ մենք ընդհանրապես որպես շարժում այդ մասին բան չենք ասել։ Շատ ենք ասել։ Դա ինչպես մի քիչ առաջ հիշատակեցի, մեր տարիներ առաջ մշակած նոր ռազմավարական հայկական բնության ռազմավարական հայեցակարգ, այսինքն նոր Հայաստանը ինչպիսին պետք է լինի, ռազմավարական հայեցակարգ է եղել, որը բոլոր ոլորտները ներգայացրել է ներառյալ սոցիալ-դնդեսական ոլորտը։ Մենք խոսել ենք բազմաթիվ անգամներ ներգայացրել ենք նաև անցումային փուլում հիմնական ինչ դնդեսական եւ սոցիալական բաներ պետք է լինեն։ Ուզում եմ ասել, որ դա այո, այսօր ես այդ մասին չխոսեցի, ընդամենը
մենաշնորների վերացում, կոռուպցիայի վերացում բարերը օգտագործեցի, ավելի շատ օգտագործեցի, բայց դա չի նշանակում, որ մենք չունենք եւ չենք ներգրավել։ Հիմա գալով դե բուն, այսին պատասխանի։ Նախ ասեմ, որ ձեր ասածը հարություն համաշխարհային բանկի եւ այլնի, ես լսում եմ, դա ճիշտ է, բայց նաեւ միմիայն դա չկա, ցավոք, հատկապես այս վերջին տարիներին Հայաստանի տնտեսությունը մեծ չափով, ինչքան էլ որ արևմուտքից, համաշխարհային բանկից, IMF-ից կախվածություն կա, դա դժվարություն է, բայց նաև այս վերջին տարիներին տնտեսությունը ամեն ինչով, ամեն ինչի հետ միասին տնտեսությունն է Ռուսաստանին ենթակատարձավ։ Մենք գիտենք, որ Հայաստանի ռազմավարական օբյեկտների, ենթակառուցվածքների, ինֆրաստրուկտուրաների, ստրատեգիկ բաների 90%-ը հերթով Ռուսաստանի ձեռք անցան, էներգետիկան, հոսանքը, գազը, երկաթուղին, տելեկոմունիկեյշնները եւ բազում այլ բաներ։ Հետևաբար այնտեղ են, այսինքն եւ ավագահութացում ասում ենք, դա էլ հասկացվում, նաեւ տնտեսականն է իհարկե հասկացվում։ Ճիշտ է, որ Հայաստանում կա կոռուպցիա, անարդարություն եւ այլն, բայց դա միմիան ներքին հանգամանքներով պայմանավորված չի, նաեւ արդակինով պայմանավորված է, եւ այդ արդակինը եւ հյուսիսն է, այո, նաեւ արևմուտքն է, համաշխարհային բանկով եւ այլն։ Հիմա շատ արագ, եթե թվարկելու լինեմ, խնդիրը առաջին հերթին, ուրեմն այդ արդակին գաղպածությունը, նաև տնտեսական արդակին գաղպածությունը վերացնելն է, այս ռազմավարական ենթակառուցվածքների եւ օբյեկտների ազգայնացումը կամ ազգային վերահսկողության հաստատումն է, այսինքն այդ ռազմավարական օբյեկտները եւ ենթակառուցվածքները եւ որոշումների գայացման առումով եւ տնտեսական իրենց արդյունքի իմաստով պետք է ազգային վերահսկողության դակ լինեն, կամ 50%-ից ավելին հանրային սեփականություն տանան, եւ կամ ամենատեղս ցանկացած ձեւով ազգային վերահսկողություն լինի դրանց վրա։ Բազեվոր մենաշնորները պետք է վերջ գտնեն, կոռուպցիան բնականաբար պետք է վերջ գտնի, ազատ ձեռներեցությունը պետք է, այսինքն ազատ ձեռներեցության առջև արգելակներ չպետք է լինեն, բայց այդ բոլորը չէ խնդիրը, շատ հաճախ միայն դրա մասին է խոսվում, բայց սոցիալական իրավունքների մասին քիչ է խոսվում Հայաստանում, այսինքն ընդդիմադիր ոչվող գազմագերությունները ասում են վերջ մոնոպոլիաներին, ազատ տնտեսություն։ Դա սխալ չի, ոչ թե սխալ չէ, դա շատ ճիշտ է, անհրաժեշտ է, բայց դրանով խնդիրները չեն լուծվի։ Հայաստանում անհրաժեշտ է ամբողջ կառուցվածքը փոխել Հայաստանի տնտեսության, որովհետև այսօրվա տնտեսությունը Հայաստանում այս ռեժիմի կողմից մի քանի այսպես կոչված խախուտ շիների վրա է հիմնված։ Մեկը տրանսֆերտներն են, այսինքն արդակախտն են կաճալերում, դարբեր նպատակներով արդակախտն են կաճալերում, արդակախտողները գումար են ուղարկում երկիր, այդ գումարները իրենց հարազատներին գումարներ են ուղարկում, այդ գումարները ծախսվում են սպառողական ապրանքների վրա եւ ծառայությունների վրա, որոնք դիրապետվում են այս օլիգարխիայի կողմից, այսինքն այդ օլիգարխները ապրանք են ներառում տրանսֆերտների գումարով, այդ գումարը ծախսվում է այդ իմպորտ եղած ապրանքների սպառման վրա, եւ այդպես շրջանը բանում, ուրեմն մեկը տրանսֆերտներ եւ իմպորտ, հա, ներգումների սպառման բանն է, ցիկլն է։ Մյուսը, ինչպես հիշատակեցի, կարություն
հանկարծնապետությունն է, որը ոչ ֆիքսելով երկրին չի օգնում, ընդհանրապես ամեն իմաստով եւ ընթերքն է թալանում եւ շրջակա միջավայրն է թունավորում եւ մարդկանց է թունավորում, բաստացի իսկական իմաստով մարդկանց թունավորում է եւ պետության բյուջեն շատ քիչ փող է մտնում եւ շատ փոքր թվով մարդիկ ջեր հարստանում են եւ այլն։ Սա երկրորդն է, երրորդը բանկային համակարգն է, բանկային համակարգ, որը ոչ թե դնդեսության ֆինանսավորումն է ապահովում, արդյունաբերության եւ այլնի եւ այլն է ապահովում, այլ բարդքի ստեղծում, բարդք է ստեղծում։ Ես գիտեմ, այսինքն արևմուտքում դա դարիներ առաջ դուք բոլորդ այդ բանը ապրել եք, այսինքն կրեդիտի վրա հիմնված, բայց ոչ արդաթողական կրեդիտ, հա, այսինքն այսօր մարդկանց մեծամասնությունը, իսկապես մեծ մեծամասնությունը այսօր բարդքի տակ է, վարկերի տակ է, գկած է բարդքերի տակ, բարձր դողոսներով։ Այսօր Հայաստանի տնտեսությունը սա է, ներդրումներ, սպառողականություն, արդյունաբերություն, միան վնասակներություն, հանկարծունաբերություն, միան վնասակար հանկարծունաբերություն եւ ֆինանսական սպեկուլատիվ ֆինանսական համագարկ։ Չկա արդյունաբերություն, իսկական արդյունաբերություն չկա։ Գյուղատնտեսությունը մեծ վիճակում է, գյուղացիները մեծ վիճակում են, բարեբախտաբար գա IT սեկտոր, հա, դերակատարական տեխնոլոգիաների եւ բարձր տեխնոլոգիաների սեկտորը, որը ներկա բահին միակ լուսավոր երևույթն է Հայաստանի տնտեսության մեջ, բայց դա էլ, եթե այս իրավիճակը շարունակվի, դա էլ մոնոպոլիզացվելու վտանգ ունի իր մեջ, եւ այս ամենը պետք է փոխվի, այսինքն նախ գարուցվածքը պետք է փոխվի տնտեսության, մոնոպոլիաները պետք է փոխվեն, գյուղատնտեսություն եւ ընդհանրապես արդյունաբերությունը եւ դասական արդյունաբերությունը եւ նոր տեխնոլոգիաներով արդյունաբերությունը պետք է զարգտվի, սա ամբողջ գարուցվածքի structure-ի իմաստով, բայց այս բոլորի գողքին նաև սոցիալական շատ հստակ քաղաքականություն պետք է մշակվի, այսինքն մարդ պիտի արժանավադիվ աշխատանք ունենա, այսինքն աշխատողը, բոլոր մարդիկ չեն կարող ձեռնարկատեր դառնալ, ձեռնարկատերերը միշտ թվով մի փոքր դոգոս են կազմում ամբողջ աշխատունակ ժողովրդին, հետևաբար ժողովրդի մեծամասնությունը ինքը վարձու աշխատող պիտի լինի, հետևաբար վարձու աշխատողներին համար պետք է արժանապատիվ եւ աշխատանքային պայմաններ եւ վարձադրություն, նյութական վարձադրություն պետք է ապահովվի, դա էլ խնդրի սոցիալական կողմն է, հետևաբար մեր մոտեցումները շատ ամփոփ կերպով սրանք են, այնպես չէ, որ մենք չունենք պատկերացումներ, ուղղակի դրա համար անհրաժեշտ է քաղաքական փոփոխություն եւ նաեւ ապակառուտացում։ Առանց ապակառուտացման, եթե մենք մնում ենք գահված արդակին աշխարհից, ներքին առումով սոցիալ-տնտեսական փոփոխությունները չեն կարող իրականություն դառնալ։ Այսքան։ Ես մեր բաթրին փոխեմ շարունակեն։ Մի վարկյան ընդունեցեք, մի վարկյան բաթրին փոխեմ շարունակեն։ Ալեք հարցնվողը Հարութ Բերտավիթյանն է, նախքան հարցը ստալը տնտեսականի գծով մեկ գետը բարձրացած ուզեմ ավելի ուշադրության հանձնել, եթե ժողովուրդը ընդվզումի պիտի մղվի, նաև պետք է այդ ժողովրդին բացատրվի, որ իրենց իրավիճակը, տնտեսական վիճակը շատ ավելի լավ պիտի ըլլա, եթե իրենք սադարեն երկրի մեջ
այնպիսի ղեկավարներու, այնպիսի մարդոց ղեկավարության թիրքերու հասնելու, որոնք ազգի մասին ու մտածեն, երկրի մասին ու մտածեն։ Քիչ ու պոպուլիստական կգրնանալ, բայց այդպիսի նաև գոչեր պետք է հնչեն, որ իշխանության կալով մենք պիտի բարելավենք ժողովրդի վիճակը, օրինակի համար ազգայնացնելով հանքերը և նման օրինակ կետեր։ Ասի պարզապես ուշադրության հանձնելու կետ մներ։ Բայց մյուս փուն հարցը, որ ես կուզեմ ուղել, այն է, որ մենք հիմա հստակ օրենք գիտենք, որ աշխարի վրա հայ բնակչության 3/4-ը սպիրտ դարձած է, ուրեմն ադոր համար է, որ ուշադրությունը սկսված է ավելի սպիրտի վրա կենտրոնանալ։ Մանավանդ սասնաձրերու շարժում են ետքը, մենք հստակ օրենք սպիրտի մեջ տեսանք նաև երկու մեծ, այսպես ասած, շարժում չսեմ, բայց գրնա ըլլալ, հոն գրնա երթալ։ Մեկը ասած գլոբալ հայերու հայտարարությունն էր, որ բնականաբար անոր ետին կտեսնենք, որ իշխանություններն են, որ ձևով մը կփորձեն այդ հայտարարության սպիրկը շահիլ, և երկրորդն էլ գրնանք այդ արդարություն Հայաստանի մեջ այդ խմբավորումն է ավելի արվեստագետներու, որոնք գուզեն։ Ասելս այն է, որ սասնաձրերու շարժում են ետք, այս շարժումները սկսան, որպեսի գարենան սպիրկը նաև իրենց լծագին տնել, իշխանությունների կողմ է գլոբալ շարժումները, իսկ ընդհանուր ժողովրդավարության կողմ է արդարություն Հայաստանի մեջ այդ շարժումը։ Հիմա հոն նաև առաջարկ կա, որ մինչև ընդրությունները մարդիկ այստեղեն Հայաստանի երթան և այդ գարենան ցևովը հսկել ընդրություններուն, որ արդյունքները չի խախտվին։ Գխորհիք թե այդպիսի շարժումը գրնա արդյունք տալ, գարելի այդպիսի բամը աչակցիլ այդ շարժումին և ադոնց միջոցավ արդյոք այս ընդրությունները գարելի է վերահսկել։ Շնորհակալություն։ Այո, ողջույն հալ։ Վերստին, երկրորդ մասով, դամ ավելի ճիշտ առաջի հարցը, հայ, տնտեսական ծրագիրը կամ այդ, որ ասացի մի քիչ կարող է պոպուլիստական լինի, այո, անհրաժեշտ է միշտ քայլերի մասին խոսել, այսինքն մարդիկ իմանան, թե իրենց մաշկի վրա ինչ է առաջարկվում, որ իրենք պիտի զգան փոփոխություններից հետո, այսինքն փոփոխության գոչ անողները, նախաձեռնողները ինչ են ասում գալիք փոփոխությունների սոցիալ տնտեսական առումով, դա ճիշտ է, որ պետք է իմանան, միշտ չէ, որ այդ մասին բավարար խոսվում է, որովհետև լավ, ընդունում եմ, որ ավելի պետք է խոսվի, բայց նաև ասեմ, ոչ թե հետ եմ գանգնում ասածիցս, որ պետք է այդ մասին խոսվի, բայց նաև ասեմ, որ նաև փորձը ցույց է տվել, որ դու կարող ես խոսել, մարդիկ լսեն, համացան լինեն, բայց քայլերի չդիմեն, որովհետև բահը հասունացած չհամարեն։ Իսկ կարող է բահը հասունանալ, և այդ պահին իրենք չեն էլ հարցնի, թե քո ծրագիրը ինչ է, եթե իրենք տեսնում են, որ բահը հասունացել է, իրենք կգան կմասնակցեն։ Եվ դրա օրինակը հենց նորից հուլիս ամիսն է, սասնաձրերի գործողության ժամանակ ժողովրդի մոբիլիզացումն է։ Այսինքն այդ ժամանակ, այդ օրերին ոչ ոք սոցիալ տնտեսական ծրագիր չէր ներկայացնում, բայց մարդիկ իջան փողոց, որովհետև տեսան, թե իսկական փոփոխության շանսեր կան։ Նորից սխալ չհասկացվեմ, չեմ ուզում ասել, որ չպետք է ծրագրից խոսվի, պետք է խոսվի, բայց խոսել չխոսելու պատճառով չէ, որ մարդիկ կգան կամ չեն գա։ Մարդիկ կգան կամ չեն գա պայմանավորված այն բանով, որ իրենք տվյալ բային իսկական փոփոխության շանս տեսնում են, թե ոչ։ Սա անցնելուց հետո կամ մյուս հարցին, սպիրկի, այո, շատ ճիշտ է, որ սասնաձրերը Հայաստանի մեջ հսկայական
աջակցություն ունեցան ժողովրդի կողմից, իհարկե այդ աջակցության մեծ մասը գրավորական պասիվ աջակցություն էր, մարդիկ իրենց դներում նստած կամ իրար հետ խոսելուց ասում են ավրեն դրաները, այս վիճակին պետք է վերջ տալ եւ այլն եւ այլն, այսինքն քննադատողներ չկային, 50% ժողովրդի 80-90% պաշտպանում է, բայց պասիվ, իսկ փոքր մասը գնալով սկսեց ակտիվանալ, ինչև է, դա իր հերթին։ Սպյուրքում ևս այդ երևույթը ավելի փոքր մասշտաբներով դեսանելի դարձավ, քանի որ դուք ինքներդ ավելի լավ գիտեք, թե ուրիշ գործոններ են ընդեղ նաև դերակատարություն ունենում, բայց Սպյուրքում ևս, ինչպես ասում են, սարույցը գոդրվեց, և Արտարություն Հայաստանի նախաձեռնությունը և գլոբալ հայեր նախաձեռնությունը բնականաբար նաև սաստաձրերի գործողության արդյունքներ են, հետևանքներ են ամեն մեկը տարբեր ձևով։ Հիմա անչափով, այնքանով ինչքանով այդ Արտարություն Հայաստանի նախաձեռնությունը ուզում է ընդրությունների վրա շարունակել իր հույսը դնել, իհարկե մեր կողմից դա անհույս փորձ է, որովհետև մենք հիմա կարող ենք շատ երկար խոսել ռեժիմի կողմից ընդրությունները տարբեր ձևերով խափանելու, տարբեր ձևերով գերձելու, տարբեր ձևերի մասին շատ երկար կարող ենք խոսել, այսինքն այստեղ միմիայն քվեարկության բահին ընդրադեղամասերում քվեարկության վերահսկողությունը չէ, այդ մասին չէ խոսքը, սա ամբողջ պրոցես է, որը սկսվում է նախընտրական փուլում և ավարտվում է ընդրությունների արդյունքները հայտարարելու պահով, այլ ոչ թե միմիայն ընդրության օրը ընդրադեղամասերում այդ խոցի դուպի մեջ քվեարկության փուլը դնելու պահով չի պայմանավորված։ Եվ այդ Սպյուրքից եկած կամ գալի դիտորդները, ինչպես որ Հայաստանում դիտորդները չեն կարողանում ամբողջ ընթացքը վերահսկել, որովհետև իրենց թույլ է տրվում վերահսկել միմիայն սահմանապակ տվող գործընթացի սահմանապակ մասը միան վերահսկել, թույլ է տրվում, նույնն է լինելու Սպյուրքի դիտորդների բարակայում, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ դա ևս դրական է, նախ և առաջ դրական է Սպյուրքի ավելի շատ ներգրավվածությունը Հայաստանի հարցերով, դա ինչ խոսք, այսինքն դա շատ անհրաժեշտ է և այդ փոփոխությունը միայն դրական կարելի է գնահատել, նույնիսկ եթե այդ ավելի շատ ակտիվացումը հիմա ընդրությունների պրոցեսի մասով է, երևի թե դա էլ անխուսափելի է, որովհետև Սպյուրքի ակտիվ մասը կամ այս հատվածը, որի մասին խոսում ենք, այդ Արտարություն Հայաստանին և այլն, ովքեր դագավին լրիվ չեն գիտակցում, որ ընդրությունները հնարավոր չի, այս փուլը պետք է անցնեն, իրենք կան դեսնեն, թե ինչպիսի իրենց այդ աշխատանքով հանդերձ, դեսնեն, թե վերջնականապես եզրակացնեն, թե այս ռեժիմի օրոք ընդրությունները լրիվ անհույս են, և երևի թե այդ փուլը պետք է անցնեն, որպեսի հետո եզրակացնեն, որ չէ, միջոցը դա չի, միջոցը այլ բան է, և իրենք էլ արդեն ներգրավվեն այդ ուրիշ միջոցներով, ընդվզումով, քաղաքացիական անհնազանդության փոփոխության քայլերի շուրջ ներգրավվելու մասին մտածեն, այսինքն միգուցե անխուսափելի փուլ է, որով պետք է անցնեն, որպեսի հետո անկեն մյուս եզրակացության, այլապես ես և մենք բացարձակապես
հավատք եւ համոզում ունենք, որ սպիրտի մասնակցությունը այդ դիտորդական պրոցեսին եւ այլն ինչ որ բան կփոխի։ Ալեք, Ալեք, դիտողություն ունի Մանուս Հարութը, Հարություն Դերազարյան։ Սպիրտի մեջ մանավանդ Ամերիկայի մեջ ես մենք կտեսնանք, որ այս եղածներուն գլխավոր արգելքը, գլխավոր խոչընդոտը Հայաստանի մեջ օրինավոր կառավարություն չհաստատելու եւ եղածը պահպանելու այստեղի ճաշնակցությունն է։ Այստեղի ճաշնակցությունը հլու հնազանդ քերի եղած է Հայաստանի մեր այն ճաշնակցության, որը մեղսագից է այս բռնատիրության։ Ասի գուզեմ, որ հասկանաք Հայաստան, ոչ այլ արդեն ժողովուրդը հասկացավ, ճաշնակցությունը մեղսագից է այս եղածներուն։ Այդ նախկին ճաշնակցական էս այդ քերեցիկ երկերը, որ երկեին Արինոտ Թրոշ վերտաշնակցության ծածանեն թե բռնակալության, հիմա իրենք բռնակալության հետ նույն անգույնի մեջ կբարգին։ Ասիչ խայտարարություն, Ալեք։ Այո, նախ ասեմ, որ ես նախին դաշնակցական չեմ, այսինքն եղել եմ Բադանի եւ այլն, բայց շարքային դաշնակցական չեմ եղել, բայց դա չէ եղանը։ Իհարկե, լրիվ ճշմարտություն է ասվածը, դաշնակցությունը լրիվ ինքնին հայտարարած է, միայն դաշնակցությունը չէ, իհարկե նաև սպիրկի մեջ, և գուսակցությունների առումով, և բարեկորձական գազմագերությունների առումով, այլ շատ մեծ գազմագերություններ էլ կան, բոլորս գիտենք, ովքեր ամբողջությամբ աջակցում են այս ռեժիմին։ Այստեղ Հայաստանում այդ դաշնակցության մասին միֆից, այդ առասպելից բան չի մնացել։ Այսօր դաշնակցությունը, այսինքն իցավ իրենց, պիտի ասեմ, իցավ դաշնակցության, որովհետև իրենք են ինչ որ արել են, իրենք են արել, այսօր համարյա թե հավասարեցված է ժողովրդի գիտակցության մեջ, աչքին համարյա թե հավասարեցված է հանրապետական գուսակցության։ Նույնիսկ ավելի վատ, ոմանց համար ավելի վատ, որովհետև հանրապետական գուսակցությունը բարձ է, թե ինչ է, դաշնակցությունը ձևացնում է կամ ուզում է, թե ինքը իրեն ազգային, հեղափոխական եւ այլն մինչդեռ լրիվ ծախված է։ Սա այստեղ ոչ մի պատարանքներ չկան դաշնակցության նկատմամբ։ Սպիրկում, քանի որ ես ինքս չնայած 20 տարուց ավելի Հայաստանում եմ բնակվում, բայց սպիրկից եմ եւ բավական լավ գիտեմ սպիրկը եւ դաշնակցության ազդեցությունը այնտեղ, այո, կա այդ իրականությունը, բայց ես կարծում եմ, որ դրանով չենք կարող մենք պայմանավորել սպիրկի անդարբերությունը Հայաստանում դիրող իրավիճակի նկատմամբ։ Այո, ասենք Լիբանանում, Լոս Անջելեսում դաշնակցությունը ունի գարույցներ, դաշնակցությունը ունի կամ ուներ, հիմա այդ ինչ-որ չափով ունի հերուստա ալիք, թերթեր, ակումբներ, գարույցներ, երիտասարդներ և այլն, և դրանով ազդում է, այդ ամեն ինչը շատ զգալի ազդեցություն է, բայց ամբողջ գաղութները, համայնքները դաշնակցությունը չի գլանել, այսինքն այնքան աշխատանք կա անելու, և դաշնակցության կարողջությունը լսողների մոտ, և նրանց մոտ, ովքեր ընդհանրապես չեն էլ լսում դաշնակցության կարողջությունը։ Այսինքն մենք և դուք սպիրկում, մենք որպես ընդհանուր շարժում, դուք որպես կոնկրետ սպիրկում ավող անհատներ, գիտակից անհատներ և գազմագերությունները, գարույցներ, դաշտը ներկա է մեր առաջ։ Մենք չասենք, որ դաշնակցությունը դիրաբերում է, և մենք ինքն է ծածկել ամբողջ դաշտը, և մենք անելու բան չունենք։ Այո, իրենք կան, իրենք ազդում են, բայց և իրենց լսարանին մենք պիտի համոզենք, թե իրականությունը որն է, և այնտեղ կա մի հսկայական դաշտ, որ իրենց չի էլ լսում, այդ դաշտում մենք լիքը անելիք ունենք։
Ես կարծում եմ, Ալեք ջան, կարծում եմ մոտավորապես 80-ից 85% է իրան չի լսում։ Դաշնակցությունը պարզապես հասկայական բան է, դա հասկայական բան է։ Այո, այո, մենք վերջին հարցն եմ ուզում տալ, արդեն երկու ժամից ավել է բարեկամներ, վերջին հարցնա, այս վերջին հարցից հետո կմնանք մի քիչ, մենք մերոնցով կքննարկենք, թե ինչ ենք անում։ Բայց Ալեքին վերջին հարցը սասնածռերից է, առաջին հարցը իհարկե Ժիրար Սեֆիլյանի մասին է, իր առողջությունը ինչպես է և իր դատական գործը, և երկրորդը սասնածռերի առողջական վիճակների ինչ-որ խնդիրներ կան թե չէ, ֆինանսական խնդիրներ կան թե չէ, և այդքանը, վերջի հարցն է, խնդրեմ։ Շատ լավ, ուրեմն, եթե հարցը Ժիրարից է, առաջինը, Ժիրարը լավ է և առողջությամբ և դրամատուրգիաներով, ոգով, բոլորն էլ են լավ, Ժիրարը առավել ևս կամ ինքը բացառի, այսինքն երբեք կոտրվող բառը չի էլ, այսինքն իրավունք անգամ չունենք օգտագործել կոտրվող բառ, նույնիսկ թուլացո, նույնիսկ նեղվող և այլը նման բան չունի։ Եվ ասեմ բոլորն էլ են լավ, ոգով լավ, հավանաբար լսած եք, որ վերջի օրերին, վերջի երկու-երեք օրերին Ժիրարին և ուրիշներին դեղափոխելու հարց է առաջացել, իրենք Վարդաշենում են գտնվում, Վարդաշենը Նուբարաշենի գլխավոր բանդի դեղանքում գտնվող մի առանցին շենք է, որ շատ կներեք ինձ զանգում են, ես ասեմ, որ չեմ գալու։ Այո։ Լորանս, բոնժուր, խան բոնժուր, այդնան ժսվի սիմ սկայպ, ժտապել պուտար, դակոր։ Ակե, եմ եսկրի։ Ներոն գլինեք, ուրեմն Վարդաշենից արնավիր քրեագադարողական հիմնարկ դեղափոխելու հարց է առաջացել, արնավիր քրեագադարողականը ինչպես անունը հուշում է, Արմավիրի մարզում է գտնվում, Հոգդեմպերյանուլի մոտ չէ, ավելի շատ Լեչմիածնի մոտ է, բայց քաղաքից ավելի հեռու է, դա նոր սարկված բանդն է, մի քանի տարի առաջ նոր գարուցված բանդ է, ուզում էին երկու-երեք օր առաջ դեղափոխել, պաստապանները միջամտեցին և այլն, բայց կարծում եմ, որ այսօր, այսինքն մի քանի ժամից, երկու-երեք ժամից արդեն դեղափոխելու են, և ոչ միայն Ժիրարին, նաև Վարուժանին և Վարդաշենում գտնվող այլ ոչ միայն սասնածրերի կամ մեր դղաներից, այսինքն նաև մեզ հետ կապ չունեցող մարդկանց դեղափոխելու են Արմավիր, Արմավիրի քրեագադարողական։ Առողջության, ընդհանուր առողջության հետ կապված հիմնականում վիրավորների մասին գասեմ, ասեմ, որ ոչ վիրավորների մոտ երբեմն առաջանում են առողջական խնդիրներ, ինչպես բոլորի մոտ կարող են առաջանալ, բայց այդ բանդային պայմաններում ավելի շատ, այսինքն պայմանները նպաստում են, որ առաջանան, բայց լուրջ խնդիրներ չկան, լուրջ խնդիրներ չկան, իսկ ինչ վերաբերվում է վիրավորներին, հավանաբար գիտեք, որ երկու տիպի վիրավորներ կային, մեծ մասը ոտքերից վիրավորված, սրունքներից վիրավորված, և երկու հոգի ոչ սրունքներից, և որոնք այդ օրերին ավելի ձանը վիրավորված էին, դրանք են Թաթուլը, որը ամենաառաջի օրն էր վիրավորվել, որովայնից երիգամներից մի երիգամը հերացվեց, և ինքը առաջի օրերին բավական վտանգավոր, այսինքն վտանգ էր սպառնում առաջին օրերին, բայց օրեր անց արդեն վտանգից դուրս եկավ, և երկրորդը վերջին օրը վիրավորված սեփական էր, Լազարյան, որը գուրցքից, թոքերից վիրավորվեց, և թոքի առնվազն մի մասը, երկու թոքերից մեկի առնվազն մի մասը ևս հերացվեց, ինքն էլ առաջին մի քանի մեկ, երկու, երեք շաբաթ բավական ծանր վիճակում էր, այսինքն վտանգ էր սպառնում, բայց բարեբախտաբար դուրս եկավ, և հիմա երկուսն էլ արդեն վաղուց ոտների վրա են, այսինքն քայլում են և այլն, բայց խնամքի ենթագա են։ Սեթրագը արդեն մի քանի շաբաթ է, որ
տեղափոխվել է քրեագատարողական հիվանդանոցից տեղափոխվել է Նուբարաշենի պանդ, իսկ Թաթուլը դեռևս գտնվում է քրեագատարողական հիվանդանոցում, իսկ մյուսները, որոնք դեռևս քրեագատարողական հիվանդանոցում են, ոտքից վիրավորված են, այնտեղ առնվազն հիմա 5 հոգի դեռևս այնտեղ է։ Ուրեմն Աշոտ Մեդրոսյանը և Արամը Մանուկյան, Բավլիկի դղան, համեմատաբար ավելի բարվոք է, մյուսների համեմատ ավելի բարվոք է իրենց ոտքերի վիճակը, արդեն առանց հենակների քայլեր առնում են, այսինքն նախ ընդհանրապես քայլում են հենակներով, բայց նաև առանց հենակների նաև փորձեր են անում քայլելու, ցավեր ունեն, շարունակում են ցավեր ունենալ, բայց համեմատած մյուսների ավելի լավ են։ Հիմա մյուսները հիմնական 3 հոգի են, Բավլիկն է, Արմեն Լամբարյանն է և Հովհաննես Հարությունյանն է։ Հովհաննես Հարությունյանը ընդհանրապես վիրահատություն չի արվել իրեն, և հավանաբար, այսինքն սոցիալական ցանցերում շատ է խոսվում այդ մասին, թե ինչու չի արվել և այլը, ոտքի վիճակը այսպես անգլես։ Այստեղ հիմնական խնդիրը այն է, որ հետազոտությունները, որ արվում են, չեն ներկայացվում, այսինքն մի քանի երկու-երեք շաբաթ առաջ նորից հետազոտությունները արվեցին, ցավոք, քանի որ ջունգի ոտքի մեջ, սրնկի մեջ բևորներ կան, բանով, MRI-ով, MRI չարվեց, CT չարվեց, միայն սովորական ռենգեն արվեց, բայց նույնիսկ այդ ռենգենը պահում են իրենց մոտ, այսինքն մեզ պետք է այդ ռենգենը ունենալ, որը Հովոյի, Հովհաննեսի ամբողջական իրավունքն է իր առողջության հետ կապված դերակցություն ունենալ, այդ ռենգենը ցույց տալ դրսի բժիշկներին, նաև արտասահմանի բժիշկներին, որպեսզի նրանք օբյեկտիվ ձևով ասեն, թե ինչ է իրավիճակը, ներկայումս վիրահատություն անել հնարավոր է կամ ոչ։ Մեր պահանջը հիմա դա է, որ այդ ռենգենը ցույց տան, վերջին նոր ռենգենը ցույց տան, որպեսզի և իրենք ասում են շահարգումներ պետք չեն, ինքը չպետք է վիրահատվի և այլը, մենք էլ ասում ենք, եթե չպետք է վիրահատվի, խնդրեմ, ցույց տվեք ռենգենը, թող ուրիշ բժիշկներ ևս ասեն, պետք է վիրահատվի կամ ոչ։ Դա է բանի վիճակը Հովհաննեսի, Բավլիկի և Արմեն Լամբարյանի վիճակն էլ, այսինքն իրենք վիրահատվել են, մի քան մեկից ավելի անգամներ վիրահատվել են, բայց բավական ծանր է էլի և իրականում շատ ցավեր ունեն, բայց անտամահատվելու վտանգ համարյա ոչ մեկին չի սպառնում, անտամահատվելու վտանգ, սա էլ առողջության առումով և ընդհանրապես իրենց առումով։ Շնորհակալություն Ալեք, ես խնդրում եմ քեզ մեր այս Լոս Անջելեսում այսօրվա միջոցառման ներկաների անունից, ում հնարավորություն ունենաս տղեկից բարևներ ուղարկի, առողջությունների մաղթանքներ ուղարկի և շուտապույտ ազատում։ Շատ անպայման կփոխանցեմ, վստահ եմ, որ իրենք էլ իրենց ողջույններն են ուղարկում ձեզ և բոլորին։ Շնորհակալություն։ Ես էլ իմ կողմից շնորհակալություն այս հնարավորության համար, ես ներողություն եմ խնդրում, ես գիտեմ, որ երբեմն իմ պատասխանները կամ ելույթները շատ երկար են լինում, ուղղակի մի փոքր, այսպես ասեմ, գլխի թարմության բահեր են լինում, երբ ես մտքերս արդահայտելու երբեմն դժվարություն եմ ունենում և դրա համար երկարում և գրգնվում եմ, ասածներս գրգնում եմ, ես գիտեմ, որ այսօր այդպես եղավ և ես պատասխանը կամ միտքը բավական երկար է արդահայտում, ներողություն եմ խնդրում ձեզ։ Հետ ձեզ համար ներողություն եմ խնդրում, բայց մենան թե ոս
Մի անհանգստացի, այդի խնդիր չի, շնորհակալություն քեզ։ Այդի բոլորովին պետք ունես ներողություն խնդրելու, մենք քեզ շատ լավ ճանաչում ենք և շատ ուրախ ենք, որ այսօր երկու ժամից ավել մեր հետ անցկացվեցիր, ու գիտենք, որ շատ դժվար է երկու ժամից ավել այդպես կենտրոնացած նստել, ներողություն ենք մենք քեզ հայտնում, սովորաբար մի ժամ ժամը քեզից ավել չենք գնում, բայց այս անգամ 2.5 ժամ համարյա։ Շնորհակալություն քեզ, մենք այստեղ կշարունակենք մեր երգում, բայց քեզ ուզում ենք ազատ թողնենք, որ գնաս նախաճաշը գոնե անես։ Խնդիր չկա, հա։ Շնորհակալություն։ Տեսնում ձեզ, տեսնում աջակցություն մեր բոլորի սաթ, բոլորի նախորդին։ Միշտ նորանալ հանդիպում մեր, հաջողություն։ Սեր ինձ հուշում եմ, որ դեկտեմբերի 10-ին այստեղ էլ ենք հարավականելու։ Դեկտեմբերի 10-ին այստեղ մենք էլ ենք հարավականելու, նույնպես ինչպես դուք եք անելու։ Շատ լավ, շատ լավ։ Այդքան բան, շնորհակալություն, տեսնում։ Տեսնում, տեսնում։ Ուրիշ, ով ինչով կարա, բայց ամեն դեպքում մի բան պետք է անի, ամեն մեկս, մեր կողմից։ Եվ շատ լավ ծրագիրը, Սասնացրերի ներկայացրած ծրագիրը, շատ հոյակապ, ես ձերից ձեր կարդացել եմ ու իրոք շատ շատ մտածված, շատ ճիշտ ծրագիրը ու կասեմ, որ ով էլ կարդա, կարծում եմ նույն կարծիքին կհանգնի։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում կուզենայի ձեզնից էլ լսեի, ով ինչ առաջարկներ ունի, հիմա մեր համայնքում, մեր Լոս Անջելեսի շրջանում բավականին արդեն մարդիկ կան, ովքեր որ հետաքրված են այս հարցերով։ Ես ուզում եմ լսեմ, թե ով ինչ առաջարկ ունի այս հարցով։ Ինչ կարելի է, ինչ է կարծում, ո՞նց անենք, ո՞նց առաջ գնանք, խնդրեմ։ Միատ սենց խնդիր կար ճիշտն ասած, որ ասենք թե ինձ հետաքրում այս թվա ձեզ էր կետաքրի ընտրությունների մասին է խոսքը գնում, ուրեմն Ալեքը ասեց, որ ընտրությունները փաստորեն չկայանալը ապացույց է լինելու, որ Հայաստանում նորմալ ճանապարհով, այսպես ասած, չի կարող ընտրություններ լինի, բայց ես ինչ եմ ասում, պետք է անպայման գոնե ընտրության ինչ որ մի թվացյալ ընդդիմություն լինի, որ ժողովուրդը գնա այդ ընդդիմության համար քվեարկի, որ հետո կեղծվե, որ ասեն ապացույցի, որ տեսեք ընտրություններ չեղավ, հիմա եթե հանրապետականն է, դաշնակցականն է լինի, ես ձեր եմ ուզում մտածեմ, այդ դեպքում այդտեղ որտեղ պետք է կերծվի ընտրությունները, շատ պետք է բոլորի դեմ լինել, այդտեղ արդեն կերծարարություն չեղավ։ Ես դրամար եմ ասում, դրամար ես գտնում այդ դեպքում երևի ես այդ հարցը չբարձրացեցի, բայց կգա պահը, ինձ թվում է, որ ասեմ, թե պետք է համենայն դեպս Սասնացրերը կամ հիմնադիր խորհրդարանը ինչ որ իր դիքորոշումը հայտնի այդ ընտրության մասնակցող կուսակցություններից, կուսակցությունից որևէ մեկի նկատմամբ, որ ժողովրդին ուղղորդի դեպի այդ կուսակցությունը, որպեսզի հանրապետականն էլ ինքը կեղծի այդ ընտրությունները և որպեսզի ընդվսման պատճառ լինի, որտև իստումա նման իրավիճակն է, հիմա ես չեմ ուզում թվեմ, թե ընդդիմության ինչ կուսակցություններ կան ներկայացած, որոնք պետք է գնան ընտրությունների, այդ մեկ, որտև պետք անպայման լինի ինչ-որ հակադարձքում, որպեսզի դրա դիմացել ընտրությունները կեղծվեն, այդ մեկ, երկրորդը, ես առաջինը ասեմ, որ շատ կարևոր էր այսօր, որ Ալեքը ներկայացեց հիմնադիր խորհրդարանի և Սասնացրերի սոցիալ տնտեսական ծրագրի մասը, ինչի համար է կարևոր, ուրեմն առաջինը ես ձեզ ասեմ, բոլորսը գիտենք, որ հեղափոխության անհրաժեշտություն կա և բոլորս գիտենք, որ ռեժիմի օրը հնարավոր չէ ապրել և պետք էլ չի գոյատևել, որտեղ մեր ազգի ինքնությունն ենք մենք կորցնում և դիմագիծն ենք կորցնում և մենք չենք ճանաչի վաղվա հայերին ու չենք է պատկերացնի, որ դրանք հայ են կոչում, որտեղ մեր հոգեբանությունն է խաթարվում, նման
նման ստանդարտներով ապրել, եթե շարունակվի, մենք չենք ճանաչեն հայրենի ու կուզենանք տեսնենք, թե ճանաչեն որպես է, դա մեկ։ Երկրորդ, դա բոլորս գիտենք, սակայն ժողովրդի մեծամասնությունը, ինչքան էլ մենք պոպուլիզմի մասն ենք խոսում, բոլորս գիտենք տնտեսական փոփոխություններ պետք է լինի, մենք գիտենք աշխատանքի եւ հարկերի կրճատման վերաբերյալ, ինչի համար եմ դասում, այդ ամեն ինչը պետք է ներկայացվի հիմնադիր խորհրդարանի կողմից եւ նրա խոսնակի եւ տվյալներով նաեւ ալեքի կողմից, որպեսզի մարդիկ հասկանան, որ սա ծանրակշի շարժում է, որտեղ շարժումը միայն հեղափոխության վրա հիմնված չի, այլ նաեւ սոցիալ-տնտեսական հեղափոխության վրա է հիմնված եւ ուզում եմ ասել, որպեսզի ժողովուրդը տեսնի, որ այս մարդիկ գլոբալ գաղափարներ կրող մարդիկ են, եւ դրա համար երկու-երեք ամիս առաջ էի ես մտածում, որ պետք է նման հայտարարություն արվի հիմնադիր խորհրդարանի կողմից, եւ արվեց, եւ այսօր ես հենց այդ մասը տեսա, չնայած ինչ որտեղ վերցնենք ձանձրալի է դա լսել, եկեք ճիշտը խոսենք, բայց դա անհրաժեշտություն է, այդ անհրաժեշտությանը մենք բոլորս պետք է նաեւ փոխարինվումով մոտենանք, եւ ինձ թվում է ես երկու հարցերից առաջին հարցի պատասխանն է, ինձ համար շատ կարևոր, թե այդ դեպքում ում հանդեպ պետք է անարդար ընտրություններ լինեն, որպեսզի ժողովուրդը ուզենա առաջ գա, այդ հարցը պետք է հետաքրքիր ում սասնացրի իր աջակցությունը կհայտնի այդ կարիքը։ Ես դրա պատասխանը ունեմ։ Խնդրեմ, ինձ համար շատ կարևոր է դա։ Արմեն ջան, ուրեմն տենց տարեց տարի նույն բաներն ենք անում, նույն մտածում ենք, որ լավ, հա, տանք, տեխնատություն տանք, կուսակցությունների հետ համագործակցենք եւ այլ եւ այլն, ու դրա վերջում ժողովուրդը կհասկանա, որ չի կարելի սենց շարունակել ու կընդվզի, ճիշտ է, այդ էս ասեմ, որ առանց դրա ժողովուրդը չի հասկանա, հիմա վերցնենք, ասենք, Հյուսիսային Կորեայի նույն ասենք, ճիշտ է, եսի ասենք այդ աշճանի չի, բայց նույն ոնց որ բանն է, էլի, իրավիճակն է, հա, հիմա ինչքան էլ որ հելնեն, կանգնեն իրանց դիմացը, տեխնատություն տան եւ այլ եւ այլն, մասնակցել ընտրություններին, նույն բանն է լինել, տալու է այնքան ձայն, ինչքան որ իրանա պետք լինելու, ինչքան որ դրսին խափի, որ տես ես ձայն եմ տալիս սրանց ընդդիմադիրների նկատմամբ, ու վերցնելու է ինչքան որ պետքա իրան, որ ոչ թե կառավարի, այլ իշխի, եւ սա չի փոխվելու, եւ ես քո հետ ասենք 6 ամիս առաջ, մի տարի առաջ համամիտ եմ, բայց հիմա տեսնում եմ, որ անիմաստ exercise է, որևէ օգուտ դրանից չի գալի եւ չեմ էլ տեսնում պոտենցիալ, որ կարող է գա, հասկանում ես, ու առաջ որ ասում էին բոյկոտենք, բոյկոտենք բանը, այդ բանը որ կա, չէ, դրանից առաջ ինչ ասեցին, այդ համանագրությունը, ես դեմ էի, որ բոյկոտեին, բայց արի ու տես ճիշտ էին անում մարդիկ, որտեվ հնարավոր չի, չես կարա, հնարավոր չի որևէ ձևով ազդել այս համակարգին։